Ինչ մեր հարգելի մասնագետներ, կրթության բնագավառի մտահոգ ուսուցիչներ, տնօրեններ, փոխտնօրեններ, շնորհակալություն ձեզ, որ ժամանակ եք գտել ու այս դժվար պահին միացել եք հերթական անգամ լսելու, թե ինչպես կարելի է զարգացնել կրթական համակարգը Հայաստանում։ Այսօր խոսել ենք մի թեմայի մասին, որը կոչվում է նորարար դպրոց, բայց մինչ նորարար դպրոցին անցնելը, ուզեմ այսպես մի փոքր ներկայացնել, թե ինչ է մեզ սպասվում այսօրվա մեր հանդիպման ընթացքում, ինչ ենք անելու, ընդհանրապես որտեղից է գալիս այս շարքը ստեղծելու գաղափարը և հետագա մինչ ակնկալիքներ կարող եք ունենալ։ Ուրեմն, Edu Armenian որոշել է սկսել մի հետաքրքիր շարք, որը կոչվում է Edu-Quality կամ կրթության որակ։ Այս շարքը մասնավորապես նախատեսված է կրթության կառավարիչների, կազմակերպիչների համար, մասնավորապես ադմինիստրատիվ, հա, ղեկավար կազմի համար։ Ինչու՞։ Այս շարքի ընթացքում փորձել ենք ներկայացնել այն նոր տեսությունները, որոնք գոյություն ունեն աշխարհում կրթության կառավարման բնագավառում։ Այո, կա 40-ից ավելի տեսություններ, թե ինչպես կարելի է կառավարել կրթական համակարգերը, ինչպես որ բիզնեսն են կառավարում, այնպես էլ կրթական համակարգերին է անհրաժեշտ կառավարել։ Իհարկե, ոմանք կմտածեն, դե սա բիզնես է, մենք պետական կապ չունի, անգամ պետական դպրոցն է անհրաժեշտ իրականացնել կառավարում։ Եվ աշխարհի ամենաառաջատար երկրների կրթական համակարգերը, եթե անգամ դրանք պետական համակարգերի մասնավոր չեն, իրականացնում են և կիրառում են այդ գործիքները։ Ահա այս շարքի շրջանակներում մենք որոշել ենք հրավիրել Edu Armenia-ի հարթակ մասնագետների, ովքեր փորձառություն են։ Մասնավորապես մեր հյուրերը կլինեն միջազգային դպրոցների տնօրեններ, ովքեր հայեր են, ունենանք նաև ուտագերկրացնել, բայց մեծ մասամբ մեր հայրենակիցներին ենք դիմում, ովքեր գիտեն հայերեն և կարող են այսպես լավ ներկայացնել, թե ինչպես կարելի իրականացնել կրթության կառավարումը։ Դա միայն դպրոց չէ, կարող է լինել քոլեջ, ընդհանրապես կրթության վերաբերյալ կառույցների կառավարումը։ Առաջ կամ որ հետևը կտեսնեք, ով է լինելու մեր հաջորդ հյուրը այս շարքի ընթացքում։ Այնպես որ երբ մեր պաստառների վրա կտեսնեք Edu-Quality, համեցեք ուսուցիչներ սիրով, բայց մեծ մասամբ ուշադրություն դարձեք, դա կառավարման բնագավառին է վերաբերում, այսինքն ցանկալի որ տնօրեններ և ադմինիստրատիվ ղեկավարներ լինեն։ Այսօր խոսել ենք նախագծերի կառավարման մասին, բացատրենք ինչու են նախագծերը անհրաժեշտ իրականացնել կրթական կառույցներում, ինչպես մկանները կարող են իրականացնել նորարար դպրոց ստեղծելու գաղափարները։ Մի գիրք ենք տեղադրել մեր Edu-ում անգլերեն լեզու, այսինքն մասնապես անդրադառնալով այդ գրքի վերլուծությանը, ովքեր հետո ցանկություն կունենան ավելի մանրամասն ուսումնասիրել գիրքը, կարող են մեր Edu-ից ներբեռնել, հա, կարդալ անգլերենը, բայց հույս ունենանք կարողանանք։ Եվ իհարկե կանրադառնանք մեր հարց ու պատասխանին, կտեսնենք ինչ հարց ու պատասխաններ կան։ Ովքեր մեզ նոր են միացել, ասենք, որ այս տարին մենք նվիրում ենք 2021 թվականի մեր բոլոր միջոցառումների ժամանակ մենք անդրադարձ ենք կատարելու Արցախյան երկրորդ պատերազմի մասնակից մեր զինվորներին և մահացած, հա, նահատակ դարձած և առաջ կամ նաև այն մասնագետներին, ովքեր հետ են վերադարձել բարեբախտաբար։ Այսօրվա մեր հերոսը մի երիտասարդ տղա է, տեսնում եք, Հովանեսյան, ներողություն փորձեմ այսպես մի փոքր իմ էկրանը փոքրացնել, որ նա կարողանամ ընթերցել։ Հովանեսյան Համլետը Աշոտի, ծնվել է 1994 թվականին, հա, Երևան քաղաքում, հաճախել Երևանի Արշավի Շավաշյանի անվան 40 դպրոցը, դպրոցն ավարտելուց հետո ընդունվել է Երևանի ճարտարագիտական համալսարանը, տնտեսագիտություն և կառավարում ամբիոնը, այն բնագավառն է, որի մասին խոսելու ենք այսօր, հա, կառավարում։ Զինվորական ծառայություն անցկացրել է Արցախում, Եղնիկներ զորամասում, մասնակցել քառորյա պատերազմին, հետո ծառայության է անցել հատուկ նշանակության զորամասում։ 2018 թվականի հունիս հոկտեմբեր ամիսներին խաղաղասիրական նպատակով մեկնել է Սիրիա, արժանացել բազում պարգևների, հատուկ նշանակության ջոկատի հրամանատար է եղել, հայրենիքի նվիրյալ։ Սեպտեմբերի 27-ին հենց պատերազմի առաջին օրերին մեկնել է ռազմաճակատ, որտեղ և հանձնարարությունը կատարելիս մահացել է հոկտեմբերի 19-ին։ Ինչու ենք ամեն անգամ ձեզ հիշեցնում այս մասին։ Մեզ համար է դժվար։ Ժողովուրդ, նրանք ամեն ինչ արեցին, որ մենք ապրենք որպես պետություն։ Մեզ ապրելու համար պետք է զարգանալ։ Խնդրում եմ, ամեն առավոտ, որ գործի եք գնում, հիշեք։ Մի քայլ ավել արեք։ Ձեր կաշվից դուրս եկեք, եթե հնարավոր է, ավելին արեք, գոնե այդ պարտքի զգացողությունը ունեցեք, հա, եթե բացարձակ ցանկություն չկա ինչ-որ բան անելու։ Հույս ունենանք նման կերպով, մենք ամեն անգամ ձեզ հիշեցնում ենք։ Այս երիտասարդն է, 94 թվականի երիտասարդ է, հա, երեխա է։
Կյանքը տվել է հայրենիքի համար։ Դուք ինչ եք անում հայրենիքի համար։ Փորձեք ավելին անել։ Միշտ փորձում ենք զինվորի հիշատակը ավարտել Պարսևակի խոսքերով, ողբամ մեռելով, սպեկանամ շանթեր, կոչեմ ապրողած։ Ահա մեր կոչում։ Շարունակեք զարգացնել մեր պետությունը։ Սկսեք ձեզանից։ Լավ, փորձեմ արդեն անցում կատարել բուն մեր այսօրվա հանդիպմանը, թեմային, ինչպես ասացի, խոսելու ենք կառավարման համակարգից, որը կարծում եմ հետաքրքիր կլինի շատերին։ Հիմա ներկայացնում եմ մի սահի, որտեղ ներկայացված են 5 հիմնասյուներ։ Այսպես պատկերավոր, որ մեր և մասնագետները, և տնօրենները, և չգիտեմ, ուսմասվարները և ՄԿԱ ղեկավարները պատկերացնեն ինչի մասին է խոսքը։ Յուրաքանչյուր կազմակերպություն, անկախ նրա իրականացած ծառայություններից, ինքը պրոդուկտ է ստեղծում, թե ծառայություն է մատուցում, ունի 5 հիմնասյուն։ Դրանք կոչվում են գերազանցության կամ որակի 5 հիմնասյուններ։ Ձեր դպրոցներն էլ, ձեր քոլեջներն էլ, կրթական կառույցներն էլ, մանկապարտեզներն էլ ունեն այս 5 հիմնասյունները։ Առաջին հիմնասյուն, այս հիմնասյունների միջև հիերարխիկ կառուցվածք չկա, չեն կարող ասել, մեկը կարևոր է, մյուսը չէ, բոլորն էլ հավասար են, դրա համար հիմնասյան տեսքով են ներկայացված։ Այս հիմնասյուններից առաջին իմոտ ներկայացված է գործընթացները։ Ինչպես եք դուք ձեր կառուցում իրականացնում գործընթացներ։ Ինչ գործընթացներ կան, ինչ օրենքներ կան, ինչ ներքին, չգիտեմ, կանոնակարգ կա ձեր կառուցում։ Երկրորդը կոչվում են նախագծեր։ Ես հպանցիկ եմ ներկայացնում, որ շատեր այսպես ասեն, այս ինչ եք ներկայացնում, որ հասկանանք, որտեղ ուր են գնում, ինչի համար։ Երկրորդ հիմնասյունը կոչվում է նախագծեր։ Այսինքն ինչ նախագծեր եք իրականացնում, որ ձեր կառույցը զարգանա։ Երրորդը կոչվում է փոփոխություն։ Ինչպես է ձեր կազմակերպությունը փոփոխությունների ենթարկվում, արձագանքում փոփոխություններին, ինչ մշակույթ կա փոփոխության վերաբերյալ։ Չորրորդը կոչվում է գիտելիք կամ գիտելիքի կառավարում։ Օրինակ ձեր դպրոցում, ձեր, չգիտեմ, կրթական օջախում որտեղ է կուտակում ձեր թիմի իրականացած գիտելիքը, հա, կուտակած գիտելիքը, չգիտեմ, սովորել եք որևէ վերապատրաստման, որ մասնակցեք, որտեղ է կուտակում այդ գիտելիքը, որ զրոյից ամեն անգամ չսկսի կառուցը զարգանալ, այլ հետադարձը սպես հայացքն ու տեսնի ինչպես է զարգացնելու։ Եվ վերջինը ռեսուրսներն են, ինչպես իրականացում կառուցի ռեսուրսների կառավարումը։ Հա, ասենք, եթե մարդը լավ չի աշխատում, ինչ կա այստեղ, ինչպես է կառավարվում այդ ռեսուրսը, դուրս են թողնում, թե պահում են կառույցի մեջ։ Հիմա ինչու բերեցինք այս 5 հիմնասյունները, որովհետև մեր այս EduQuality հանդիպումների ժամանակ փորձելու ենք ներկայացնել ամեն անգամ 1 հիմնասյուն։ Առաջկա հանդիպումը կլինի, կտեսնեք, նվիրված է, թե ինչպես այս 5 հիմնասյունները փաստաթղթավորել և դնել ընթացքի մեջ։ Խոսնակը հույս ունեմ կներկայացնի այդ մասին։ Ես այսօր օրինակ խոսել եմ նախագծերի մասին, հա, նախագծը ինչպես իրականացնել դպրոցում, մեկ նախագծի օրինակով, քայլաշարն եմ ներկայացնում։ Նախատեսել ենք ունենալ նաև գիտելիքի վերաբերյալ, որը շատ կարևոր է, մասնապես թվային դարաշրջան, գիտելիքի վերաբերյալ հանդիպում, ռեսուրսների վերաբերյալ արդեն բանակցությունների փուլում ենք, ինչպես կառավարել ռեսուրսները հենց կրթության բնագավառում։ Այնպես որ խնդրում եմ հիշեք, եթե ղեկավար անձնակազմից եք, ադմինիստրատիվ, այս 5 հիմնասյունները պետք է ուշադրություն դարձնեք, ինչպես եք կազմակերպում կառավարում։ Հիմա, եթե հարց չկա, Անի ջան, ես էկրանից չփակեմ, եթե հարցեր կլինեն, դու ինձ կասես, չէ՞։ Շատ լավ, ուղղակի այստեղ նշել եմ, որ ցուցադրության ֆունկցիան միացած, որպեսզի էկրանը ավելի մեծ երևա, եթե հնարավոր է։ Հա, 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 իհարկե, ես այնտեղ փորձեցի։ Շատ լավ, եթե ուրիշ հարցեր չկան, անցնենք առաջ։ Այ հիմա ոսկա սուղում եմ լսարանին, այսպեսի մի հարցով, ճանաչում եք այս գեղեցկադեմ աղջիկներին, կխնդրեմ չատի մեջ գրեք, ճանաչում եք թե չէ, աղջիկների անուններն են Ալիսան, Սիրին և Ալեքսան, ճանաչում եք, որևէ մեկին, ում եք ճանաչում։ Չգիտեմ, լսարանում տղամարդ ունենք։ Դա փորձեմ պատասխանները տեսնել։
Այն որ շատ են խոսում, ասիկ բալայը մոտիկ եք, ոչ մեկին ոչ, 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 լավ, լսարանի մեծ մասի արձականքը հետևյալներ ոչ, սա երի վերջին սահիկը կլինի, որ կփոքրացնեմ, որ վրան աշխատեմ, հետո արդեն կմեծացնեմ, ոյ, անջատեցին երեղություն, ասիստենտներ են, դե մեծ մասը չճանաչեցիք, ոյ, երեղություն, փորձեմ այսպես անել, տեսնենք, ովքեր են այս շատախոս աղջիկները, որ ասում եք շատախոս աղջիկներ են, Եվ դուք նրանց չեք ճանաչում կամ գլխի եք ընկել մի փոքր։ Ուրեմն, առաջին Ալիսան է, Ալիսան ըստ էության այս գեղեցկադեմ աղջիկը, Yandex համակարգի, Yandex-ից մեծ մասը գիտեք, հա, Yandex տաքսիկա Հայաստանում, Yandex ցանցային այդ համակարգը կա, չգիտեմ, գտնելու այդ համակարգը ռուսական։ Ալիսան Yandex-ի արեստական բանականությունն է խոսող, գեղեցիկ աղջկա ձայնով, կոչվում է Ալիսա։ Երկրորդը Amazon-ի Ալեքսան է, հենց այս կինն է նրան մարմնավորել, Amazon-ը այդպիսի մեծ ցանց կայլի, խանութներ ասեմ, դիրեմ ցանցային առևտուր եւ այլն եւ այլն, եւ այդ աղջկա ձայնով Ալեքսան է խոսում, այստեղ ներկայացված է Ալեքսան տեսակ, եւ երրորդը Սիրին է, Նիդերլանդների, չէ, շվեդեր կամ ֆիններ չեմ հիշում, հյուսիսային սկանդինավյան ժողովուրդներից է, եւ նրա տակ թաքնված է նրանք, ովքեր iPhone ունեն, գիտեն այս նշանը, Siri։ Ինչ են այս երեք ցանցերն անում։ Ուզում եմ խնդիրը բացատրեմ, որ հասկանանք մեզ ինչու է նորարարություն պետք։ Այս երեքն է ժողովուրդ, որ հարց տակ ձեր լեզվով անգամ հայերենով, ձեր պատասխանը միանգամից կտան։ Օրինակ ես հարցեցի Սիրին, ես ապրում եմ անգլերենով, հա, Հայաստանում, ինքին շատ լավ գեղեցիկ հայերենով տղամարդու ձայնով, բայց այդ դեպքում թարգմանեց, որ ես ապրում եմ Հայաստանում, այսինքն Արմենիան թարգմանեց Հայաստան։ Ալիսային կարող եք հարցնել, թե Էյնշտեյնի տեսությունը ինչպես կարելի ստուգել, կամ բարդ մաթեմատիկական խնդիրներ, կամ խնդրեք հեքիաթ պատմի, կամ խնդրեք այլ գործողություններ անի։ Ալեքսանը բավական հետաքրքիր գործառույթներ ունի։ Գիտեք, սրանք ինչեր են, արեստական բանականության ըստ էության գործառույթ ունեցող ձայնային ծառայություններ են, որոնք մեզանից ավելի շատ ինֆորմացիա գիտեն, քան մենք գիտենք։ Եվ եթե կարիք լինի, մեր աշակերտները կարող են Ալիսային հարցնել, բացատրել, չգիտեմ, մարդու կառուցվածքը, ու շատ գեղեցիկ սեքսուալ ձայնով կբացատրի, մի հատ նկարներ ցույց կտամ։ Կարելի է Սիրին հարցնել, չգիտեմ, քաղաքական անցուդարձերի մասին, շատ լավ կհավաքի, կբերի այդ ինֆորմացիան, ձեզ ցույց կտա եւ գեղեցիկ կնոջ ձեռքով ձայնով կբացատրի։ Ինչու ենք այս մասին խոսում, ինչու ենք ասում, մենք արեստական բանականության դարաշրջանում ենք ապրում, մեր մոտեցումը կրթությանը պետք է լիովին արմատապես փոխվի։ Վստահ եմ, որ որևէ ուսուցիչ, ինչքան էլ գեղեցիկ ձայն ու այսպես էնցիկլոպեդիստի նման գիտելիքներ ունենա, չի կարող մրցել այս արեստական բանականությունների հետ։ Չեք կարող, ձեր մտավոր պաշարը եւ մտավոր բազան թույլ չի տա դա։ Ուստիկ խնդրենք այս պահից սկսած մտածել, մրցել չեք կարող, բայց նրանց հետ հա գիտելիքների պաշարի տեսանկյունից մրցել չեք կարող, բայց նրանց հետ կարելի է մրցել այլ տեսանկյունից, լինել ստեղծարար, նորարար։ Օրինակ, ինչ չի կարող անել Ալիսան, ինչ է կարծում, ինչ չի կարող անել Ալիսան կամ Սիրին։ Օրինակ, հեքիաթը պատմեց, կարող է հեքիաթը վերլուծել ժողովուրդ։ Հա՞, հեքիաթը կարող է Ալիսան կամ Սիրին վերլուծել, ինչ չի կարծում։ Մեզ հարց չեն կարող տալ, չէ, կարող են տալ։ Գիտեք ինչ հետաքրքիր հարցեր կարող են տալ։ Հարցերը կարող են տալ։ Չէ, մենակ հեռախոսով չեն ժողովուրդ ջան, սրանք հեռախոսից բացի, ասեն Google-ն էլ ունի ձայնայինը, ամեն պաշարներ ինքը ունի մեջը, հիմա կտեսնեք ինչ է սա նշանակում։ Լավ, օրինակը բերեմ հեքիաթի վրա, որ պատկերացնենք, հեքիաթ չեն կարող վերլուծել, հա, օրինակ Ալիսան և Սիրին չեն կարող հեքիաթը վերլուծել, ինքը չի կարող քաղաքական անցուդարձը վերլուծել, սեփական տեսակետ հայտնել, ինքը կարող է բերել, չգիտեմ, թվացյալ Պողոս Պետրոս վիրավորական չլինի վերլուծությունները, կամ կարող է բերել որևէ մեկի վերլուծությունը հեքիաթի վերաբերյալ, որը պահպանվել է իր ցանցում,
բայց սեփական ուղեղը մտածել, օգտագործել այդ հեքիաթվելուց էլ չի կարող։ Նոր գաղափարներ, նայած ինչ գաղափարներ կարող են առաջարկել, հա, երբեմն ալգորիթմներ կան, որոնք հնարավորություն տալիս լուծումներ բերել, մասնավորապես դա դեռևս բնագիտական առարկաների շրջանում են օգտագործում, չգիտեմ, վիրահատություններ բարդ, այդ դեպքում ավելի արագ աշխատում է արհեստական բանականության հաշվարկ ալգորիթմերի, քան մարդը։ Չեմ ուզում շատ խորանալ արդեն Ալիսայի և Սիրիի հաշվին, բայց այստեղ ուզում եմ, որ կարծում արդեն պատկերացեցիք, բայց այստեղ մի հատ հետաքրքիր մեջբերում կա, Մայքլ Զապանը ասում, որին կոչում են տեխնոլոգիաների ֆուտուրոլոգ, ինքն ասում է, այսօր քո կյանքում ունեցած ամենադանդաղ օրն է, գիտեք ինչու, որովհետև օրվա ընթացքում, մեկ օրվա ընթացքում, չգիտեմ, 750 միլիոնից ավելի ինֆորմացիա է, մեկ օրվա ընթացքում, կուտակում Google-ի և ընդհանրապես բոլոր այդ ցանցերի մեջ։ Այս մարդ հետաքրքիր օրինակ էր բերել իմ նման մարդկանց համար, ով տեխնոլոգիաներից, թվային դարաշրջանից փիչերու է։ Ասում է, դու գիտես, որ համացանցում, եթե դու խփես կատու բառը, 750 միլիոնատ կատվի նկար, մի հատ կատվի տարբեր, հա, նկարներ, բայց մենակ կատու բառով կգտնես 750 միլիոն ինֆորմացիա։ Եվ դա ասենք 2012-13 թվականի մասին էր ասում, դուք պատկերացնու՞ք ինչքան ենք ավելանում ինֆորմացիան ցանցում։ Հիմա, չէի ուզում այսպես ձեզ վախեցնել, բայց կարծում եմ արդեն գլխի ընկաք, որ մենք պետք է ավելի այսպես կրեատիվ լինենք, քան այս արհեստական բանականության նշուլները, ասեմ, ինչ ասեմ, մոդելները։ Մյուսը, գիտեք, մեր դարաշրջանը, ընդ որում սահիկաշարը կազմել ենք մինչև այսօրվա քաղաքական անցուդարձը, մոտ արդեն մի շաբաթ ունենք սահիկաշարը, չմտածեք այսօրվա հետ է կապված, հիմա կհասկանաք ինչի մասն է խոսքը։ Մեր այսօրվա դարաշրջանը համաշխարհային գրականության մեջ կոչվում է VUCA։ VUCA-ն անգլերեն բառը, հապաղումը տեսնում եք, հա, մեկ եք հայերենում նայեք ինչ է նշանակում VUCA-ն և որտեղից է գալիս, և ինչու այս գաղափարը, խնդիրը գալիս է նաև կրթության բնագավառ։ VUCA հապաղումը ձևավորվել է 1990-ական թվականներին ամերիկյան գրականության մեջ, երբ որ կործանում էր խորհրդային միությունը։ Եվ երբ որ ամերիկյան հատուկ ծառայություններ, ներկայացուները, չգիտեն ինչ է տեղ ունենալու, կամ էլ գիտեն իրենք էին անում, կամ չգիտեմ, խառներ, իրենք այսպիսի հապաղում ձևավորեցին և իրենց բանակին ուղեր ցղեցին, ինչպես նաև իրենց հասարակությանը, որ մենք ապրում ենք VUCA աշխարհում։ VUCA-ն առաջինը նշանակում է անկայունություն անգլերենով, երկրորդը նշանակում է անորոշություն, երրորդը բարդություն ու չորրորդը երկիմաստություն, այսինքն անկայուն, անորոշ բարդ ու երկիմաստ աշխարհում ենք ապրում։ Եվ այդ աշխարհում պետք է բանակը, հետո նաև արդեն քաղաքական գործիչներ, հետո նաև բիզնեսը, հետո նաև կրթության համակարգը կողմնորոշվի։ Հիշեք այս հապաղումը, որտեղ գրականության մեջ մասնագիտական շատ կհանդիպեք։ Ինչպես պետք է կրթական համակարգը արձագանքի VUCA աշխարհին, հա, այս անկայուն, անորոշ, բարդ ու երկիմաստ աշխարհին։ Կա խնդիր, կա նաև լուծում։ Լուծումը շատ հետաքրքիր է, պետք է լինի տեսլական։ Անկայունությունը փոխանում ենք տեսլականով, որը ճկուն տեսլական է։ Լավ, առաջիկա 5 տարի ինչպես ենք պատկերացնում մենք մեր կրթական կառույցի զարգացումը, այլ չեմ ասում մեր երկրի զարգացումը, հա, 5 տարով համենայնդեպս կարող ենք քայլերը կանխատեսել, տեսլական մշակել։ Լավ, եթե անորոշ է, եկեք տեսնենք այս անորոշությունը կարող ենք հասկանալ հասկացողությամբ, ընկալելով այդ անորոշ իրավիճակը փոխարինենք, այսինքն առաջիկա այդ 5 տարի մի քիչ կարող ենք հասկանալ, հետո արդեն կտեսնենք։ Բարդությունը հետաքրքիր է, փոխարինենք պարզությամբ մանավանդ համակարգերի մեջ, փորձենք ավելի պարզ համակարգերի միջոցով իրականացնել բարդ գործընթացներ։ Սա մի քիչ ֆինանսական ծախսեր է պահանջում և նաև շատ լավ կազմակերպված այդ 5 հիմնասյուների կառավարում, բայց հնարավոր է։ Եվ երկիմաստությունը փոխարինենք ճկունությամբ։ Սա չի նաև, այն մյուս մոդելը չի սրայ, մենք միշտ պիտի ունենանք տարբեր այսպես կոչված լուծումներ, հա, մենք մենակ մեկ իմաստով կամ մեկ լուծում չպետք է ունենանք մեր կրթական կառույցում։ Հիմա փորձելու ենք, մենք մի անգամ խոսել ենք ժողովուրդ առաջինի մասին, տեսլական ինչպես ձևավորել, մի քիչ ներկայացվել է մեր հարթակից,
մասնավորապես EduQuality-ի վերաբերյալ, նրանց ում հետաքրքիր կլինի մի տեսաձայնագրություն, EduQuality կարող եք մեր YouTube-յան էջում տեսնել, հա, նայել։ Այսօր ավելի շատ կխոսենք անորոշության, պարտության, որը փոխանենք պարզության, մի քիչ բայց, եւ ճկունության մասին ամենաշատը։ Հիշեք բուկա աշխարը, այսօրվա իրականությունը մեր հայկական եւ լուծումը։ Այս տեսությունը բիզնես լիդերության դաշտից է գալիս եւ այսօր բոլոր կրթական կառույցներն օգտագործում են։ Եվ նաեւ մեր նախարարությունը, չէ, վերջերս հրաման արձակվեց, որ պետք է ունենանք զարգացման պլան։ Ճիշտ է, կրթական կառույցները պետք է ունենան զարգացման պլան։ Տեսլական պետք է ունենան, եւ այս տարի դուք պիտի կիրառեք այդ տեսլականը կիրառելու, ներդնելու համար։ Հարցեր։ Մենք փորձեցինք խնդիրը հիմա հասկանալ, որ հետո տեսնենք լուծումներն ինչպիսին են։ Եթե հարցեր չկան, դիտարկումները հետո երևի կկարդամ, անցնեմ առաջ։ Ինձ շատ դուր եկավ Ռոզա Պարքսի խոսքերը։ Ռոզա Պարքսը, նրանք ովքեր չգիտեն, այս սևամորթ կինն էր, որը 1950-ական, 60-ական թվականներին, չեմ հիշում հստակ թիվը, իր տեղը ԱՄՆ-ում ավտոբուսի մեջ չզիջեց սպիտակամորթ տղամարդուն, ինչպես որ պետք էր լիներ, հա, կարգն էր այդպես, սկսեց մի ամբողջ շարժում Ամերիկան սևամորթ մարդկանց, որը երևի կուլմինացիան համարվում է սևամորթ նախագահ ունենալը ԱՄՆ-ում։ Այսինքն մի հատ հայկական խոսք կա, մենք դրան մարտահրավեր ենք նետում, ասում են մի ծաղկով գարուն չի գալիս։ Ռոզա Պարքսը ցույց տվեց, որ մի ծաղկով էլ է գարուն գալիս։ Եվ ինքը մի հետաքրքիր արտահայտություն ունի, ասում են, իրականում ամենակարևորը ոչ թե խնդիրներն է, խնդիրների առկայությունն է, այլ թե ինչպես ենք մենք դրանք լուծում։ Մենք պետք է շարունակենք առաջ գնալ, ինչ դժվարությանը որ հանդիպենք։ Խնդիրներ կլինեն, բայց հույս ունենամ այս կարգախոսով Ռոզա Պարքսի կարող եք առաջ գնալ։ Լավ, ինչպես ասացինք, ՎՈԿ-ի աշխարհում կամ այս անորոշ աշխարհում մեր առաջ գնալու միակ լուծումը, միակ ընտրանքը դա ճկուն լինելն է։ Ճկուն լինելու հաջորդ քայլն է, շատ հետաքրքիր է, նորից կարգախոս է, որը բոլոր առաջատար կառույցները նորից կիրառում են։ Այդ կարգախոսն ասում է՝ «Արա ինքդ։ Կիրառեք այդ բանաձևը։ Մի սպասեք, որ նախարարությունը կամ չգիտեմ ինչ որ ՀԿ կամ մեկ ուրիշը կգա եւ ձեր փոխարեն ձեր կրթական կառույցը կզարգացնի»։ Նրանք եթե գան կփոխեն ձեր կրթական կառույցին նաեւ աշխատակիցներին, հա՞։ Ուստի փորձեք ինքներդ զարգանալ հետևելով մասնագիտական գրականության քայլերին։ Լինել ճկուն, կիրառելով արա ինքդ բանաձևը։ Հիմա տեսնենք։ Քայլ առաջին։ Գիրքը, որի մասին մենք խոսում ենք, ենթադրում եմ, որ մեծ մասը տեսել եք պաստարի վրայի նկարը, հետ չգնամ ցույց տամ, հա՞, եթե վերջում չեք տեսեք, ասեք edge-ը կբացենք, որտեղից ներբեռնել եւ այլն անվճար կտեսնեք։ Մի փոքր գիրքը ներկасնեմ, հետո ասեմ ինչ է գալիս այստեղ։ Գիրքը հրատարակվել է 2015-16 թվականին, մի դպրոցում կատարված հետազոտության վրա։ Այդ դպրոցը Հնդկաստանի Բոմբեի քաղաքի ամերիկյան դպրոցն է, միջազգային դպրոց է, աշխարհը հռչակ առաջատար դպրոց է, ամերիկյան, հա, կառույց է, որտեղ սովորում են, այսպես ասեմ, սիլիկոնային արահետի երեխաները, ովքեր որ այնտեղ Հնդկաստանում են ապրում եւ այլն։ Եվ շատ այսպես փորձեր իրականացնում առաջատար իր դիրքերը պահելու համար։ Դպրոցը 2011 թվականի խնդիրներ ուներ, չգիտեն ինչպես լուծեր նորարար լինել այդ գաղափարը, եւ այդ ժամանակ շատ մասնագետներ են հրավիրել, ամբողջ գրքի մեջ կարող եք կարդալ, որի արդյունքում դպրոցը որոշել է, որ իրենք պետք է հետևեն բիզնեսի դաշտի օրինակին։ Իրենք այս դպրոցը պետք է ունենան հետազոտության եւ զարգացման կենտրոն։ Դա կոչվում է, տեսնում եք, եթե հետազոտության եւ զարգացման կենտրոնի դրան էմբլեման է ստանակարված, բայց ֆինանսներ դրսից չեն վերելու, հա, ավել գումար չեն վերցնելու իրենց հոգաբարձություններից, այլ իրենք են դա անելու ներքին աշխատակազմի հաշվին։ Եվ որտեղից եկա այս գաղափար, որ պիտի դպրոցը նորարար լինելու համար ունենա իր հետազոտական կենտրոնը, բիզնես դաշտից մասնապես կոթեր ունի այդպիսի տեսություն, որ փոփոխությունը, եթե ուզում ես անել, պիտի ունենաս հատուկ կառույց, որը պատասխանատու է այդ փոփոխությունների համար։ Մենք երբ որ կարդում ենք գիրքը, մտածում ենք հայրականության մեջ հայկական դպրոցում դա ով կարող է անել կամ բուհերում, եւ հետո տեսանք, որ մկաներ ունենք մենք, հա՞,
Ապավումը ես չբացեմ մասնագիտական կրթության զարգացման կենտրոնն է ասում, ինչ է ասում։ Եվ գործառույթն է, երբ նայեցինք նախարարության էջում, տեսանք, որ շատ գործառույթներ ըստ էության համընկնում է հետազոտություն եւ զարգացում իրականացնող այդ դեպարտամենտի կառուցի գործառույթների հետ։ Այսինքն, եթե մկանները ճիշտ աշխատեն, նորարարության ֆունկցիան ճիշտ հասկանան, դպրոցները կարող են տանել դեպի զարգացում, դեպի նորարարություն։ Հիմա մենք փորձենք, այստեղ կառույցը ասում է այդ հետազոտության եւ զարգացման կառույց, մենք մկա ենք կոչելու դա, տեսնենք մկանները մեր կարող են անել, թե չէ։ Քայլ առաջին, մենք առաջարկում ենք, հետանեկ չենք հայտնաբերում, այդ ֆունկցիան կա, որ մկանները վերածվեն հետազոտման եւ զարգացման կառույցների։ Ինչ սկզբունքով են աշխատելու։ Ֆինանսական, եթե ունեք, ունեք, եթե չէ, ավել գումար պետք չէ տրամադրել դրան։ Հենց գրքի մեջ էլ առաջարկում է, որ կառույցը պիտի լինի կամավորական, հա, կառույցի մեջ մտնող անդամները պետք է լինեն կամավորական, սկզբունքով ընտրված, պետք է ներառեն կրթության բոլոր շահառուներին, ունեք մկախորհուրդ, այդ մկախորհրդի մեջ պետք է մտնեն ոչ միայն ուսուցիչները, այլ լինեն ներկայացուցիչներ սաներից, միջին եւ ավագ դպրոցը, ծնողներ, բիզնեսի եւ պետական ՀԿ-ների ներկայացուցիչներ, ովքեր որ ձեր տարածքում են շահագրգռված են եւ համարում են ձեր կրթական կառույցի շահառուներ, հա, իրենք շահագրգռված են, որ ձեր կրթական կառույցը զարգանա։ Մի տեսություն կա, հոգեբանական, ես հոգեբան չեմ, ասում եմ, մարդիկ ունեն հոգեբանական ինքնորոշման կամ ինքնադրսևորման կարիք։ Գտեք այն մարդկանց, ովքեր սիրում են այդ նորարարությունը եւ պատրաստ են իրենց հետեւից տանել թիմին, հա, նորարարություն բերեն ձեր կրթական կառույց։ Սա է փոքրիկ խորհուրդ, գրքի մեջ ասվում է եւ բիզնես դաշտում է։ Եթե տնորեններ ու փոխտնորեններ կան, եթե ունեք մրցակիցներ, ովքեր մտածում եք, որ ձեր դպրոցը մրցակից են ձեր համար, ավելի լավ է նրանց սիրաշահեք այս կառույցի մեջ ներառելով, հնարավորություն տակ, որ նրանք ձեր օգնությամբ աշխատեն, ինքնաարտահայտվեն եւ իրենց էներգիան լավ ուղղությամբ ուղեն։ Սա խորհուրդ է կոտերից։ Ընտրեք մարդկանց, ովքեր պատրաստ են թիմային աշխատանքի, այսինքն հարցրեք, քեզ պետք է ինչ կտաս, ինչպես դու կարող ես առաջ գնալ, ինչ գաղափարներ կարող ես բերել կրթական կառույց։ Եվ մի հետաքրքիր տեսություն, մարդիկ, ովքեր պատրաստ են ստատուս քվոն խախտել, հա, դե դպրոցները սիրում են, մանավանդ մեր դպրոցները, ոչինչ չանել, փող չկա, փոփոխություն բերել պետք չի։ Հիմա ստատուս քվոն երկու տարբերակով կարելի է խախտել ժողովուրդ։ Մեկը, եթե նախարարությունը գա, մի օրում ասի, կամ չգիտեմ, ինչ որ վերադաս կառույց գա, ասի, ոչ մի բան չի կարել, ամբողջ աշխատակազմին աշխատանքից հեռացնում ենք, այդ դեպքում ճնշում է գործադրվում, հա, կոչում է ճնշման միջոցով փոխել համակարգը, ինչը ճիշտ չէ։ Երկրորդը կոչվում է օժանդակության միջոց, երբ որ ներքևից թիմը տեսնում է, որ կարող է փոխվել, փոխվում է, եւ հետո արդեն վերևն ասում ենք, փոխվել ենք, մեզ ֆինանսական միջոցներ են պետք հաջորդ էտապ անցնելու համար։ Ստատուս քվոն թիմի մեջ էլ է դժվար փոխել։ Ունենակ մասնագետներ, ովքեր չեն ուզենա որևէ բան անել, իրանք կոմֆորտ զոնայի մեջ են, ասեն, մեզ սա էլ է ձեռք տալիս, ոչ մի բան էլ պետք չի, կորչի գրողի ծոցը ինչ էլ եղել է, ինչի մենք պիտի փոխենք, միևնույնը մինիմալ աշխատավարձ ենք ստանում, այս դեպքում արդեն լուծումն է դուք կարող եք գտնել, հա, որպեսզի խախտեք ստատուս քվոն եւ առաջ անցնեք կրթական կառույցը։ Լավ, հիմա եկեք տեսնենք մկանները կամ այդ հետազոտական կենտրոնը ինչ դեր է կատարում հիերարխիկ այդ կառուցվածքում դպրոցի աշճանակարգության մեջ։ Ինքը ում է պատկանում, ինքը պատկանում է ուսուցիչներին եւ ուսուցչի ձայնն արտահայտողն է, սաներին, թե պատկանում է ադմինիստրատիվ ղեկավարությանը։ Եվ այստեղ էլ հետաքրքիր գաղափար առաջարկում, որ մկանները կամ հետազոտող այդ կենտրոնները պետք է լինեն միջանկյալ եւ անկախ։ Տեսեք, իրենք երկակի գործող կառույց են։ Իրենք կապող օղակ են դասավանդում եւ ուսումնառություն իրականացնող օղակների միջև, այսինքն ուսուցիչ, աշակերտ, ծնող եւ մնացած շահառուները, մյուս կողմից էլ իրենք ըստ էության կապում են այս խումբը, հա, առաջին այդ օղակը ասեմ, ադմինիստրացիայի հետ։ Այսինքն ադմինիստրացիան չի կարող գալ ղեկավարությունը եւ ասել, դե գիտեք ինչ, լավ է կարել, բայց ձեր ասած առաջարկը չի գնում առաջ։ Չէ, մենք այդ լիազորությունը չենք տալիս, որովհետև հենց ադմինիստրացիան քիչ շահագրգռված լինի, որ
կրթական կառույցը զարգանա եւ ադմինիստրացիան պիտի օժանդակի։ Իհարկե ադմինիստրացիա ձեր մարդ ցանկալի է որ լինեն այնտեղ թիմի մեջ։ Մի մոռացեք, որ այս հետազոտական կենտրոնային մկանները պիտի բերեն ձեր կրթական կառույցի փոփոխությունը ռազմավարական, այսինքն բոլոր կողմերը շահագրգռված են փոփոխության մեջ։ Հիմա մեկ ուրիշ հարց, շատ հաճախ ասում են, դե կարող ենք մենք ուղարկել այս որոշումը տնօրինությանը, ադմինիստրացիան, ադմինիստրացիան ասի չէ, չենք անում։ Հիմնավորում է պետք, ինչու չեք անում, դրա համար անընդհատ համագործակցությունը ադմինիստրացիայի ղեկավարության հետ կարևոր է։ Մնաք, չգիտեմ, հիմնավորումներից մեկը գուցե մկան որոշի, որ ինչ-որ մի X դպրոցում պետք են գնել STEM առարկայի համար սարքավորումներ, ենթադրենք։ Ադմինիստրացիան կարող ասել, չէ, եկեք մենք դրա վրա ֆինանս չծախսենք, որովհետև, չգիտեմ, նախարարությունը խոսք է դա, որ բյուջեի մեջ ներառելու նախարարությունը այդ հարցը կլուծի։ Ձեր ուշադրությունը շեղեք այլ հարցի վրա։ Լավ, սա հենց կառույցի վերաբերյալ, 5 քայլեր են, սա առաջի քայլն է։ ՄԿ կառույցը վերածել հետազոտության եւ զարգացման ֆակուլտետ ասեմ կենտրոնն ասեմ կառույցին։ Հարց, ինչ կասեք։ Եկեք, որ մենակ ես չխոսեմ, տեսնենք լսարանի արձագանքը։ Հնարավոր է համապատասխանում է, ինչ դիտարկումներ ունեք, անգամ էկրանս անջատեմ, որ տեսնեմ ինչ եք գրում, հա։ Ինչ եք կարծում, լսենք դիտարկումներ, կարող են մկաները դառնալ այդպիսի կառույց, ներառելով բոլոր շահառուներին եւ իրենց ուսերի վրա գրել դպրոցի նորարարության, կառույցի նորարարության գաղափարը։ Եթե կան մարդիկ, ովքեր ցանկանում են խոսել, ձեր բարձրացեք, միասնենք բարձրախոսել։ Ой, ՄԿ-ի հապաղումը կբացեմ, եթե հետ գնամ Սահակյան շարիս վրա։ Մասնագիտական կրթական աջակցությունների կենտրոնը կոչվում, հա՞, ճիշտ ասեցի։ Հապաղումը, մասնագիտական կրթական աջակցություն։ Արմինե Հարապետյանն է ձեր բարձրացրել, լսենք։ Շնորհակալություն։ Ինձ թվում է շատ հետաքրքիր բան եք ներկայացնում հիմա, ուղղակի պետք է գանք մի քայլեր հետ, այսինքն նորարարությունը ինքը պետք է նախ եւ առաջ ոնց որ համաձայնեցված ու պահանջված լինի այդ մոտիվացիայի հարցը, հա, որտեվ եթե ի սկզբանե կողմերը փող համաձայնության չեն եկել դրա անհրաժեշտության մեջ, հետագա բոլոր քայլերը դիմադրության են հանդիպելու, կարծում եմ, ու ոնց որ շրջանցվելու են բոլոր նորարարությունները։ Եթե մի քայլ էլ հետ գնանք, այդ նորարար դպրոցի գաղափարը պետք է պահանջված լինի լայն իմաստով պետական քաղաքականության մակարդակով։ Այսինքն նման զապրոս, նման հարցում պետք է ձևավորված լինի, որ համապատասխան կառույցները ձևավորվեն։ Հիմա մենք ոնց որ մեջտեղի մասին ենք խոսում, կառույցի ձևավորման մեխանիզմների, բայց դրա անհրաժեշտությունը պետքա մենք ունենանք փաստացի ընդունված, ասենք ասեմ, ոչ թե հիպոթետիկ, որ մենք դրա անհրաժեշտությունն ենք զգում որպես քաղաքացի կամ որպես աշխատակից, այլ ինքը գործառույթային մակարդակով պետքա ոնց որ հիմնավորված լինի։ Ես կարծում եմ դա։ Շնորհակալություն։ Շատ լավ դիտարկում եմ, շնորհակալություն։ Խորգելի Արմինե Հայրապետյան, դուք ասացիք Միմի քայլ հետ գնանք, ես Միմի քայլ առաջ եմ գնալու, ցույց տամ ձեր ասածը։ Լավ է, որ զգում եք արդեն։ Այո, կտեսնեք քայլերի մեջ, կեցեք։ Ինչու մտածեցինք, որ թեման արդյական կլինի, որտեղ նախարարությունը առաջին քայլն արել է։ Հրաման, ափսոս, ես չներառեցի, ենթադրեմ, որ շատ, եթե ես եմ տեսնում, շատերն են տեսնում, վերջին նախարարի հրամանն է, որ դպրոցն է պետք է ունեն զարգացման ծրագիր։ Զարգացման ծրագրի առաջին քայլերից մեկը սա է լինելու ժողովուրդ, այսինքն արդեն կա վերևից հրահանգը, հրամանը մնում է, չգիտեմ, աջակցություն գուցե լինի ինչ-որ, այսպես ներքևից, ինչպես է դա իրականացվում, որովհետև հրամանի մեջ չկար, հա, տեսլական պիտի լինի, բայց ժողովուրդը որտեղ է վերցնում տեսլական, ինչպես է ստեղծել, ով պիտի այդ տեսլականը վերցնի, իրականացնի, քայլերը փորձենք այսպես ներկայացնել, բայց շատ լավ է դիտարկումը, շնորհակալություն։
Անիջան, երկու ձեռք էլ ունենք, լսենք, կմիացնեք։ Լուսինե Սարգսյան, ահա, այնուհետև Անուշ Հանրությունյան։ Նորից բարև ձեզ։ Արմինե ջան, ուրախ եմ քեզ տեսնել եւ համաձայն եմ քո գրառման հետ, քո ասելիքի հետ։ Ես մի բան եմ ուզում նշել, եթե ուշադրություն դարձնենք ՄԿԱ տեղակալի գործնեությանը, ապա տնորենի գործնեությանը ոչինչով չի զիջում, միայն այն առումով, որ չունի կնիկ ՄԿԱ տեղակալը, եւ ծանրաբեռնվածությունը իհարկե երկու փոխտնորենին էլ շատ մեծ է։ Եվ ձեր ասած իրականացնելու համար, Սեգա ջան, իհարկե նախարարության աջակցությունը մենք անպայման պիտի ունենանք։ Մարզում գործող դպրոցները մարզի կողմից պիտի լինի հրահանգավորումը անպայման, ինչքան էլ որ տնորենը մեզ հետ համաձայնվի, ես հենց ՄԿԱ տեղակալ եմ, ինչքան էլ որ մենք ուզենանք, ամեն դեպքում պետք է լինի նաև նախարարության և մարզպետարանի աջակցությունը, առանց դրա չի կարող լինել, և շատ ուրախ եմ, որ գալիք փոփոխությունները հենց տանում են դեպի դրան։ Հուսանք, որ ամեն ինչ կլինի այնպես, ինչպես որ ասվում է, և միայն թղթի վրա չի մնա։ Շնորհակալություն ձեզ էլ, որ անդրադարձել եք։ 5 տարի ես աշխատում եմ արդեն ՄԿԱ տեղակալ, բայց ոչ մի անգամ վերապատրաստում, անվճար վերապատրաստում չի եղել, և անդրադարձ չի եղել նախարարության կողմից, շատ ուրախ եմ։ Եվ մեկ անգամ եւս շնորհակալություն Սեգա ջան, մեզ այսպես զինելու նոր գիտելիքներով, գալիք նոր գիտելիքներով։ Շատ լավ, շատ շնորհակալություն։ Փորձենք, փորձենք տեսնել ժողովուրդ, այո, քայլերը տանում են նրան, որ գուցե կգա մի պահ, երբ դուք մարզպետարանի կարիքը չեք զգա ոչ թե ֆինանսական տեսանկյունից, այլ թույլտվությունը ստանալու կարիք չի լինի, հա, գնում է ապակենտրոնացման այդ առումով համակարգը։ Լավ, երկու ձեռք էլ ունենք, լսենք։ Իմ հերթներ ոնցորդ են, նախ բարև ձեզ։ Սեդա ջան, ուզում եմ հապավումը նախ սկզբից բացել, ՄԿԱ-ն կոչվում է մասնագիտացված աջակցությունների գծով տնորենի տեղակալ, իսկ ինչ վերաբերում է նորարարություններին, սրան էի ուզում անդրադառնալ, ուրեմն մենք յուրաքանչյուրս նորարար ենք, հենց այսօր ես ճիշտ ասած նախարարությունում ի ուրախությունից տեսա շատ ուսուցիչներ, ովքեր իրենց նոր գաղափարներով մտել են դպրոց ու շարունակելու են այդ աշխատանքները, մենք արդեն մեզ առաջարկեցին, որ այդ ծրագիրը տանենք մինչև հանգուցալուծման և դրա մասնորներ դրա համար կստանանք, իսկ ինչ վերաբերում է նախարարությանը և մարզպետարաններից, կոնկրետ ես իմ հետ համագործակցում եք, գիտեք, ես մշտապես նորարար եմ ու ոչ մի տեղից խոչընդոտ չեմ տեսել ոչ մարզպետարանից, ոչ նախարարությունից, ես իմ ծրագրերը պատկերացրեք ոչ միայն մինչ դպրոցարին են տարբեր դպրոցների հետ, այլ նաև կրթահամալիրների հետ եմ համագործակցում, Արցախի դպրոցների հետ էի համագործակցում, մի խոսքով Հայաստանի ու Արցախի ուսուցիչների սենց մի հատ բույլ ենք, ծաղկաբույլ ենք այսպես հավաքել, թիմ ենք հավաքել, ու մշտապես նորարարության մեջ ենք, իմ համար ճիշտ ասած նաև զարմանալի էր, որ մեր ուսուցիչները մտածում են, որ ինչ-որ մեկը պետքա թույլ տա, եթե մենք ուզում ենք, միայն թե ուզենք, հաստատ կանենք, կոնկրետ իմ մտքով ինչ ասում եմ, գաղափարը ես իրագործում եմ, երբեք չեմ սպասի, ինչ-որ մեկը թույլ տա, կներեք, բայց ես այդպիսին եմ, դուրները գա թե չգա, ես դպրոցի համար եմ անում, այնպես որ ես քանը հույս ունեմ, որ մեր ուսուցիչներն են մնացածն են այդպես կմտածեն ու նոր գաղափարներով կմտնենք դպրոց, դպրոցը հետաքրքիր պետքա դարձնենք, ուսումնառությունը հետաքրքիր ու կանչող լինի, ամենակարևորը, եթե այդպես եղավ, մեր ուսման որակը հաստատ օքեյ կլինի, շնորհակալություն։ Շատ լավ, լսենք Աննա Գաբրիելյանին։ Հա, ես հասկացա, որ բարձախոսը չենք միացրել, հիմա կարող եք։ Բարի երեկո, ես ճիշտ ասած Անուշի հետ համամիտ էի, մանավանդ, որ հիմա տնորենների հիմնական մասը հենց այդ թարմ գաղափարներով ՄԿԱ-ները ընդունում աշխատանքի, որպեսզի դպրոցում կյանքը աշխուժանա, ավելի կազմակերպած դառնա ու ավելի հետաքրքիր ուսումնառությունը դառնա, դրա համար խոչընդոտներ որպես այդպիսին չկան, ուղղակի հնի ու նորի բախում կա,
եւ այս բախման արդյունքում է երբեմն դժվարությունները, բայց երբ ինքդ անում ես ու ցույց ես տալի, որ դա դժվար չի, աջակիցների թիմը մեծանում է։ Հաստատ համոզված եմ, դրա համար է նախ շատ կարևոր է, որ տնօրենը հենց այդ նորարար մկային գտնի, մնացածը այդ դժվարությունները հաղթահարելի են։ Եվ այդ աջակցությունը տնօրենի, որը ուզում է նոր շունչ բերել դպրոցին, անպայման օգնում է։ Հավատացեք, որ մեր դպրոցներում հիմա հիմնականում այդպիսին է։ Շատ լավ։ Եվ նորարարության հապաղումն ենք տալու, եւ այստեղ մի դիտարկում արեցիք, Աննա ջան, չեմ հիշում, բայց այդ դրան էլ ենք առադառնալու, այնպես որ կտեսնեք։ Շուշանիկ Սահակյան, ահա, նորություն, ընդհատեմ, այստեղ Տիկին Բալայան դիտարկումներ է գրել, ստացում ենք կարդա։ Հա, եւ Շուշանիկ Սահակյանը ձեռք է բարձրացել, թե ծափ եք տալիս։ Այո, զարգացման ծրագիր միշտ է եղել է, ճիշտ է, առանց դրա անհնար է։ Ես ենթադրում, որ հիմա նախարարությունը մեկ այլ ուղղությամբ է գնում, մի մոդել կա, կոչվում է ճնշիր և օժանդակիր կառավարման բնագավառում, հիմա մոդելը իջացրեց, եթե ճիշտ լինի, հա, ժողովրդես կառավարումը մոդելների, ես հույս ունենամ, որ ճիշտ կլինի մեր պետության մեջ, մոդելն իջացեց, ասես պիտի զարգացման ծրագիր ունենանք, հույս ունենամ, կգան բանիմաց մարդիկ, ովքեր կստուգեն, այսինքն այդ ճնշումը, ստուգելու են, այդ ստուգումը կլինի ոչ թե թղթերի վրա նկարած հրանոթներ, թնդանոթներ, այլ իրական աշխատանքներ, որ դու պիտի ցույց տաք։ Սա արդեն կառավարման բնագավառն է, թե ինչպես կիրականացնի մեր նախարարությունը այս աշխատանքը։ Եվ եթե ճիշտ իրականացվի, մի հատ էլ են փոփոխություն արի, չգիտեմ, են միան կարողան, ենթադրում եմ, որ իհարկե նրանք են ծանոթ էս մոդելներին, տեսնենք մի փոփոխություն արվեց տնօրենների ընտրության հարցում, շրջանակի մեջ ներառվեցին կարծեմ թե ծնողները, հա, եւ մի քիչ էլ այլ շահառուներ, այսինքն փորձում են, քայլեր անում են, ուրիշ հարց, որ այդ քայլերը ծանրեն, դանդաղեն, եւ մեր հասարակությունն էլ ինչի դժկամությամբ է դա ընդունում, որ պատրաստ չի, բայց եկեք մեկս մյուսի սովորեցնենք, տեսնենք ինչ է կատարում, հա, մոդելները փոխում են, պիտի փոխենք մեր մտածողությունը։ Հա, հիշեցի Աննային ինչ էի ուզում ասել, որ ներկայացնեմ, թե որ պահից է ձեր դա փոխվել, մի հատ օրենք ենք այսօր սովորելու, որ լավ կնի բոլորս կիրառենք մեր կյանքում։ Լավ, փորձենք առաջ անցնել, շատ հետաքրքիր դիտարկումներ է։ Լսենք Շուշանիկ Սահակյանին, գրեթ որ ձեռք է բարձրացրել ու մա։ Լսենք։ Համեցեք։ Բարի երեկո։ Սեդա ջան, ասեմ նաև, որ բացի տնօրենների ընտրության կարգում է փոփոխություն կատարվել, այլ նաև ուսուցիչների ընտրության կարգում, այո, առաջընթաց կա, պարզապես պետք է եւ փոփոխությունները փորձենք դրական ընկալել, եւ բայց մի կոմից էլ որոշ բաներ կա, որ հնի վրա են կառուցում ու հինը այդքան էլ լավը չէր, բայց չգիտեմ դրա, այսպես ասեմ, առաջը ոնց կարելի առնել, առայժմ չգիտեմ։ Ես Անուշի ասածին եմ կողմ, Անուշից հետո նաև Աննա, ոնց որ Աննան էր խոսում, երկուսինն էլ համամիտ եմ, եւ եղել եմ քոլեջի փոխտնօրեն, ինքը անունը կազմակերպչական աշխատանքների գծով փոխտնօրեն էր կոչվում, ոչ թե ՄԿ աշխատանքների, բայց կարծես թե նույն գործառույթն էին կատարում, եւ ես պարզապես հրավիրվել էի այնտեղ, զուտ նշեմ, որ հասարակական ոլորտի մարդ եմ նաեւ, երիտասարդական գաղափարների հիմնադիր նախագահն եմ, եւ երիտասարդության համար ունեի անելիքներ անելու եւ արած, որի հիման վրա ինձ հրավիրել էին, ու ես կարճ ժամանակում տարբեր կամավորական ծրագրեր ինտեգրեցի քոլեջում, բայց իհարկե աշխատանքս կարճ տևեց այլ պատճառների համար, բայց ինչ եմ ուզում ասեմ, եթե ցանկանում ես, եթե անգամ տնօրենը չի ցանկանում, դրա մոտեցումներ կա, ստեղ պետք չի ասել վերևից թույլ տան, ուղղակի ես չեմ ընդունել երբևիցե, որ ինձ պետք է վերևից թույլ տան, ես էի ուզում ներկայացնել, շնորհակալություն։ Շատ լավ, շատ լավ դիտարկում է, եւ ասենք Բալայանն է, որ Անուշի հետ կապված երևի գրեցիք, դա վտանգավոր է, շատ հարցեր, հիմա կտեսնենք, որ դա մեկի որոշումն է լինելու, հա, ՄԿ-ն մեկի որոշումն է, ՄԿ-ն կառուցի չէ, եւ ինչպես են որոշումները կառուց իրականացնելու։ Լավ, եկեք քայլերով գնանք, ենթադրում ընթացքում էլի որ հարցեր լինին կլսենք, բայց հետաքրքիր են իհարկե ձեր բոլոր այդ դիտարկումները ու կարևոր,
Մական ճիշտ է գրել, չէ՞, մասնագիտական կրթական աջակցությունների գործ աջակցությունների կենտրոն, Անուշը ասեց արդեն այդպես ժամանակ չվատնեմ դրա վրա, լավ։ Հիմա եկեք տեսնենք որն է լինելու երկրորդ քայլը, եւ այս քայլի մասին դուք շատ խոսեցիք, ուսա մեր հասարակության դժբախտությունն է։ Ինչ է կարծում, ինչ է պատկերված այստեղ նկարի աջ հատվածում եւ մտածված ենք ներառել այս նկարը։ Ինչ է կարծում, ինչ է պատկերված։ Կա պատասխան, ինչ նկար է։ Այս պետական մոտեցման ատոմային ռումբի պայթուն է, կեցեք, չէ, պտահողմ չէ, երևի նկարած լավը չէ, ատոմային ռումբն է։ Ես այս օրինակն եմ ուզում բերեմ, կուզեմ, որ մեր թիմն էլ հասկանա, գրքի մեջ ատոմային ռումբը չէ, ուրիշ օրինակ է բերում։ Ժողովուրդ, երբ մենք սովորենք թիմային աշխատանք կատարել, երբ մեր կառույցի զարգացումը կապահով ոչ թե մեկ անհատ, ինչպես որ մեր մարզին է, ինչպես որ մեր երկրին է, այն ժամանակ մենք ունենանք զարգացած կառույց եւ զարգացած երկիր։ Ինչու ատոմային ռումբինը բացատրեմ։ Ատոմային ռումբը երբեք չէր ստեղծվի, եթե չլիներ թիմային աշխատանք։ Վատ օրինակ է, բայց երբ ատոմային ռումբը ստեղծեց բազմաթիվ տաղանդավոր գիտնականների համագործակցությամբ, տեսեք, տաղանդավոր գիտնականներն աշխատել, հա, մեկը մյուսից տաղանդ էր, բայց իրանք համագործակցել են product ստեղծելու համար։ Հետո արդեն սկսեցին բիզնես դաշտի մարդիկ մտածել ու ուսումնասիրել, այդ ինչպես կարող են այդ տաղանդավոր գիտնականները համագործակցել իրար հետ։ Թիմային հետ ինչ աշխատանք կարող են տանել, որ այսպիսի product ստեղծեն։ Այսօր նորից եմ շեշտում, բայց զարգացած կառույցները կլինեն կրթական եւ չեն լինի կրթական, ինչ ուզում են լինել։ Իրենք թիմային աշխատանքի վրա են հիմնված։ ՄԿ-ն չի կարող լինել մեկ մարդ որոշում։ ՄԿ-ն պետք է լինի թիմային աշխատանքի որոշում։ Իսկ ինչպես է թիմը գալիս որոշման, ինչ է իրականացնում։ Պիտի հետազոտեն համայնքը, իրենց կրթական կառույցը, տեսնեն ինչ խնդիրներ կան։ Պիտի իրականացվի խնդիրների գնահատում, հա, կարիքների վերհանում, խնդիրների գնահատում։ Լավ, ուսումնասիրեցիք ձեր համայնքը, տեսակ բազմաթիվ խնդիրներ կա, սա էլ մի ամբողջ գործիք է, մի ամբողջ տեսություն է։ Հետո թիմով եք, հա, ուսումնասիրում, որոշում եք ինչն եք ուսումնասիրում, ինչպես եք ուսումնասիրում, այնուհետև որոշում եք, թե այդ խնդիրները, որ դուք վերհանեցիք, կարիքները, որ դուք վերհանեցիք, որոնք կարող եք առաջնային լուծել, որոնք են ձեզ համար առաջնային համարվում։ Առաջնային շատ կարող են լինել, բայց դուք չունենաք ֆինանսներ։ Երկրորդ մոտեցումը, դու կարող ես ունենալ ֆինանսներ, բայց ունենակ կարիքներ, որոնք ֆինանսական լուծումներ չեն պահանջում, հա, կարող ես դրանք իրականացնել, դրանք ձեզ կտան հեղինակություն, որոշակի բազա, որը հնարավորություն կտա շահառուներին տեսնելու, օ, այս դպրոցում լավ են աշխատում, վստահություն են ցույց տալիս եւ գուցե կարող ենք համագործակցել, հա, կարող ենք ֆինանսական նաեւ աջակցություն ցույց տալ, անկամ պետությունը վստահում, եթե տեսնի, որ դուք ունեք այդ կատարված աշխատանքը, հնարավոր է նաև որոշակի գումարներ մնացած այն կարիքները լուծելու համար, որոնք որ անհրաժեշտ են կրթական կառույցի զարգացման համար։ Այնպես որ խնդրում ուշադրություն դարձեք, ՄԿ-ն, կրթական կառույցը, ընդհանրապես նորմալ կառույցները մեկ մարդու որոշում չեն։ Դրանք թիմային աշխատանք են, որովհետև թիմի մեջ յուրաքանչյուր տեսակետն է բերում, բերում է իր կարծիքը, թիմը նստում քննարկում է, որոշում է, որը ճիշտ կաշխատի, որը չէ։ Եթե դուք որոշեցիք այս թիմի դեմ, արդեն պիտի տնորեն ըստեյության, եթե դեմ է, մենակ խաղա, եթե կարող է թիմի դեմ խաղալ, մենակ, այսպես ասեմ, մեկ ուրիշ դիտարկում է, փորձեմ քայլը վերջացնում, լսեմ ձեր պատասխաններ, հա, երկրորդ քայլը, ինչպես է իրականացվում նորարարության ծրագրի մշակումը։ Դա թիմային աշխատանք է, կարիքների վերհանում է տեղ ունենում, որոշում եք առաջնահերթությունը, ինչպես իրականացնեմ։ Մի նոր բանաձև, որը ցանկալի նորից մենք սովորենք, կրթության բնագավառից մասնագետները, կոչվում է always beta։ Սա IT բնագավառի մասնագետներն են օգտագործում, beta-ն, գիտեք, հունական ալֆաբետի երկրորդ տառն է, ալֆաբետը։ Եվ ինչ է նշանակում այս բանաձևը։ Նշանակում է, ինչ product-ը, որ մենք ստեղծում ենք, այն կատարելագործման կարիք ունի։ Դա վերջնականը չէ։ Այսինքն, եթե մենք ինչ-որ ծրագիր ենք նախագծել, իրականացնել ենք ՄԿ-ի շրջանակներում, այդ ծրագիրը այդպես մի 5 տարի չպետք է աշխատի, այն պետք է զարգանա, պիտի անթակ փոփոխության ենթարկվի, որովհետև ժամանակն է փոխվում, պահանջներն են փոխվում եւ մարդկանց կարիքներն են փոխվում։ Այսինքն ՄԿ-ի ծրագրերը անթակ փոփոխության ու զարգացման կարիք ունեն։ Սա մյուս բանաձևը, որ շատ կարևոր էր։
Հիմա, այստեղ ներկայացնեմ այս քայլի մեջ մի քանի օրինակներ, հետո վերջում եմ էլի են օրինակներ ներկայացնեմ։ Ինչպես է օրինակ այս գրքի մեջ ներկայացվածը, թե ինչպես այս դպրոցը, որ ասացի ամերիկյան հնդկական մշակույթի տարածքում գործող, հա, իրականացել իր առաջին ծրագրերը։ Սկսել են ուսումնասիրել օրինակ դպրոցական ուսումնական այդ օրացույցը։ Բոլոր միջազգային հայտնի դպրոցներն օրացույցն են։ Օրացույցը կազմված է 1 տարվա կտրվածքով։ Այսինքն ես սեպտեմբերի 1-ից գիտեմ մինչև ասենք երբ եմ աշխատելու, հունիսի 30 թե երբ։ Օրերն են մեջը նշված հստակ։ Տոները հստակ ես 1 տարվա կտրվածքով օրացույցը ունեմ։ Այստեղ էլ է եղել օրացույց, եւ օրացույցի մեջ որոշել են, որ իրանք երևի երեխաները խնդիր ունեն ժամանակի կառավարման, պետք է ժամանակը կառավարեն, ինչ որ փոփոխություններ անեն։ Տեսեք ինչ են արել քայլերից առաջինը, ներդրել են, հետազոտել են հենց երեխաների մոտ ինչպես է դա աշխատում, ժամանակի կառավարումը ինչպես ճիշտ է անել, եւ հետազոտության հիման վրա ստեղծում իրենց հետաքրքիր օրացույցը։ Օրացույցը կարող եք բացել նայել, հենց այս էջի մեջ կա, սահիկը որ դնեն կարող եք բացել նայել։ Տեսեք այդ օրացույցի մեջ ինչ է ներառված։ Օրինակ օրացույցի մեջ ներառված է, որ դասերից հետո այնտեղ խմբակ է բացվում, չգիտեմ, գոլֆ պարապելու համար, հա, սա էլ է համարում ուսումնառության մի մաս, թիմային աշխատանք։ Այնտեղ խմբակ են բացում ժամանակ առնվետ օգտագործելու համար ինչ-որ ռոբոտաշինության, որ երեխաները այնտեղ մի ժամ ազատ են, այդ ժամը կարող են օգտագործել ինչ-որ նախագծեր իրական, նախագծային ուսումնառություն իրականացնելու համար։ Տեսեք օրինակ, փող չի պահանջում, կամ չգիտեմ, այդ իրանց ֆինանսներից են տալիս, բայց այնտեղ գրածը փող չէր պահանջում, միայն իրանց ռեսուրսներ են դարում։ Մի օրինակ, այսինքն մկան հետազոտել է, որ երեխաները ժամանակը ճիշտ չեն կառավարում, շատ ազատ ժամանակ ունեն դպրոցում, որ անարդյունավետ է կորում, եկեք այս ժամանակը այսպես օգտագործենք։ Մյուս օրինակը, այստեղ ես մի քիչ ուրիշ ձև եմ, maker culture է, այդ maker culture-ը այդ մեր տեխնիկական մասն է, խփել, դզել, փչել, չգիտեմ ոնց եք ուզում թարգմանել, գրել եմ համու ձեռքեր, արարչի մշակույթ, ինչպես ուզում եք հասկացեք։ Ցանկանում են այս մշակույթը ներարկել դպրոցի սաների մոտ, որ դպրոցի սաները, որ մի բան փչանա, հույսները չդնեն մասնագետի մենակույսին, չգիտեմ, փորձեն ինչ-որ ձեռքերը, հա, ակտիվ աշխատի, իրենք է սարքեն, վերանորոգեն, բայց մեկ նպատակով, որ այս գործընթացի մեջ ներառվի նաև մնացած առարկաները։ Ենթադրենք, արդուկը փչացավ, օրինակ եմ բերում, հա, հավաք դպրոցի աշակերտները կարող են այդ արդուկը նորոգել, վերանորոգել իրենց տան, կիրառելով ֆիզիկայից ստացած իրենց գիտելիքները։ Սա էր ամբողջ նպատակը։ Հիմա մշակույթի հետ կապված մկան ուսումնասիրել եմ։ Սա ինչ մշակույթ է, որտեղից է տենդենսը գալիս, որ էլի համացանցում գրեք maker culture, կբերի բազմաթիվ հետաքրքիր օրինակներ, որ լայն, այսպես տարածում է գտնում աշխարհում, նպաստում է ինքնակրթության զարգացմանը, հարթուկը փչացել եմ, պիտի վերանորոգեմ։ Ոչ մեկ ինչ չի օգնի, ուրեմն պիտի գնամ երևի համացանցից գտնեմ, որ լարը ինչին պիտի կպցնեմ, հա, ցանկություն է առաջանում, որ ես դա անեմ, կամ իմ հետաքրքրությունների վրա է դա հիմնված, հա։ Եվ արդյունքում ձևավորում ես մշակույթը, մյուս առարկաներն են, հետին պլանով ինտեգրվում են, այլ ֆիզիկայից կգամ կհարցնեմ, գիտեք, այստեղ ինչ պիտի լիներ, բոլտերեր, ամպերեր, չգիտեմ, ինչ-ինչ պիտի միացնեմ, այ հիմա այս գործը պիտի անեմ, հետաքրքրել է ինձ, գուցե ֆիզիկան չէ, բայց հարթուկ սարքելը հետաքրքրի էր ինձ։ Վերջ աշխատես մշակույթը։ Երրորդ օրինակ, օրինակներ շատ են, առաջին երեքն ենք բերել։ Դիզայն մտածողություն, սա հետ կապված խոսք ենք տալիս, որ մի հատ վերապատրաստում կունենանք մեր հարթակում, հա, շատ տարածված թեմա է, գիրք ունենք, կարող եք նայել գիրքը կարդալ, մինչև վերապատրաստումը կազմակերպենք։ Դիզայն մտածողությունը ինչպես ներառել դասավանդման գործընթացի մեջ։ Օրինակ, ինչպես է այս նոր արարությունը, նոր մտածողությունը, նոր մեթոդները, ստեղծարարությունը, դիզայն մտածողությունը հավաշատ եկեք կապենք ստեղծարարության հետ, ազդում ուսումնառության եւ դասավանդման վրա։ Եվ արդյունքում ստացվելը, տեսեք, ուսանողները, որ գրել են, դա ավակ դպրոցի երեխաներն են, հա, առաջին ձեռներեցության հանձնաժողովը, այնտեղ մրցույթի են մասնակցել, հաղթել են, ինչ-որ բիզնես ծրագրեր են ներկայացել փոքրիկ, այսինքն երեխաներին հետաքրքիր է եղել, այսպիսի ծրագիր են իրականացրել։ Եվ ամենտեղ, որտեղ որ իրենք արել են այս ծրագիրը, երեխաները ներառված են եղել ուսումնական ծրագրեր, օրինակ այդ օրացույցը երեխաները ստեղծել են եւ դիզայնի են ենթարկել իրենց
IT եւ դիզայնի դասին։ Իրը մյուսը խմբակ է, որ կազմակերպված էր։ Մենք վերջում հետաքրքիր առաջարկներ կանենք, փորձեք իրականացնել, փողի կարիք չկա այնտեղ։ Սա, որ պատկերացնեք, ինչպես է հետազոտում ՄԿ-ն, ինչպես է քայլերն անում, ովքեր են աշխատում այս ուղղությամբ։ Հիմա սա երկրորդ քայլն է, եւ այստեղ հարցը, արդյոք բոլոր առաջարկությունները ծրագրերը կընդունի տնօրենը կամ ադմինիստրացիան, ասացին, որ պիտի շահագրգռված լինի, եթե չէ, ինքը այսպես իրավուասություն ասում եք, այդքան էլ շատ չունի կամ ունի, եթե թիմի դեմ կգնա, չգիտեմ, ինքը կորոշի, բայց վատագույնը, որ կարող անել տնօրենը, ադմինիստրացիան, դա կասեցնել որոշումը։ Կարող ասել, այս պահին ժողովրդեկեք STEM լաբորատորիան լավ է, մեզ պետք է, բայց մի առ, գուցե նախարարություն նախատեսել, մենք այդ ինֆորմացիան ունենք։ Բայց մնացած դեպքում, եթե լավ տնօրեն է, ինքը եւ ադմինիստրատոր, իհարկե հեղինակություն եք բերում մեր դպրոցին, դպրոցը դառնում է նորարար զարգացած։ Լավ, սա մյուս քայլն է։ Աննա ջան, կտեղադրենք ամբողջը կլինի հարթակի մեջ, սա հետո կարող եք քաշել։ Հարց երկրորդի հետ կապված, ես էլ այստեղ ստոպ եմ տալիս, ասում եմ մյուս քայլին, բայց կուզեմ տեսնեմ ինչ հարցեր կան, ձեռքեր կան։ Աննա, միացնում եմ ձեր բարձրախոսքը։ Ուզում էի նշել, որ թիմային աշխատանքի առումով ՄԿ-ն իսկապես այդ բոլոր համայնքները ներառում է իր մեջ թիմային աշխատանքում, եւ աշակերտական խորհուրդ, եւ ծնողական, եւ հոգաբարձուների, եւ անգամ արդեն շրջանավարտների խորհուրդը։ Այսինքն նրանք աջակցող են մեծ թիմն են, որոնց հետ ինքը նորարարություն է դպրոց բերում։ Սա ինձ թվում է դպրոցներում կա ու շատ լավ գործում է։ Այլ է թե հին մեթոդներով են այդ աշակերտական խորհուրդները գործում կամ ծնողական, այսինքն ձևական բնույթ են ունենում, թե ոչ։ Իսկ եթե նորարար են, նրանք աննիչական հենց ծրագրերի մասնակիցներն են դառնում, թեկուզ այս բնապահպանական կարևոր ծրագրի, թեկուզ այս պատերազմական օրերին տեսակ, որ այդ ցանցեր գործելու կամավորական այդ ամեն ինչը հավաքելու հենց համայնքներ անում ու կամավոր բոլորը գալիս էին դեպի դպրոց այդ աշխատանքները տանելու, այնպես որ արդեն այդ մշակույթը ձևավորվել է մեր դպրոցներում։ Է, շատ լավ, որ քիչ-քիչ ինքը մշակույթը ձևավորվում է համատեղ աշխատելու իրականացնելու։ Անուշ ջան, հույս ունեմ նաև մեր տնօրենների վախը կմարի, որ իրենց նորարար ուսուցիչները պաշտոնից կհանեն, այնպես որ թիմային աշխատանք ժողովուրդ, թիմային Ես տեսնում եմ, որ կա ու բավականին իրենք նույնիսկ իրենք են գալիս առաջարկում, ոչ թե սպասում են, որ կանչեք իրենք կան դպրոց։ Դպրոցը, չգիտեմ, բնապահպանական այդ ծրագրերը մեկ ծառ, մեկ աշակերտ ծրագիրա իրականացվում, որին մեծ ոգևորությամբ մասնակցում են, պլաստիկի այդ հավաքագրումը, թուղթաաղբ չէ, ծրագրերը, մի խոսքով շատ լավ կազմակերպվում են հիմա դպրոցներում։ Շատ լավ, հիմա տեսնենք, եթե երկրորդի հետ կապված հարցեր չկան, եկեք տեսնենք երկրորդ քայլը, ինչպես կազմակերպել աշխատանքը, հա, օրինակով։ Հիմա եկեք տեսնենք, թե ինչպես կարելի որտեղից վերցնել այդ նորարար գաղափարները, հա, որոնք են այդ նորարար գաղափարները։ Նորարար գաղափարները կարելի է պարզումը վերցնել, 4 մասի է բաժանված գրքի մեջ, գրքին եմ վերել, եւ ինձ առաջինը ապշեցրեց, ես հանձապ գիրքը կարդալուց շատ հետաքրքիր բան տեսա այնտեղ, որի մասին գաղափար չունեի։ Գաղափարները 4 շարժիչ ուժերն են, դա հասարակության, տնտեսության, սանի կյանքը փոխող, հասարակության կյանքը փոխող 4 շարժիչ ուժերն են հանդիսանում։ Դրանք ընթացիկ եւ գլոբալ այդ հոսանքներն են, որոնք տեղ են ունենում աշխարհում։ Չգիտեմ, պանդեմիան էր, երկրաշարժը, ինչ է տեղ ունենում, հա, ընթացիկ կամ պատերազմ, ինչ է լինում։ Այդ մեծ խնդիրներն են։ Սա թեմա է, որ պիտի հուզի ՄԿ-ին եւ ՄԿ-ն պիտի նստի մտածի։ Մենք այսպիսի խնդիր ունենք։ Օրինակ, մենք պատերազմից հետ եկող հասարակություն ենք, ինչպես կարող ենք մեր սաներին օգնել, որ հաղթահարեն այդ դժվարությունները։ Դպրոցի առաքելության եւ կարեւոր արժե համակարգի գաղափարներն են։ Դե բազմից խոսենք, որ առաքելություն տարբեր դպրոցում տարբեր առաքելություններ ունեն։ Դպրոց կա ինքը ֆիզմատ ուղղությամբ է, դպրոց կա ինքը հումանիտար ուղղությամբ է, եւ այդ գաղափարներն են ինչ դպրոցի առաքելության մեջ ներառված։ Դպրոց կա ինքը սպորտային, հա, առաքելություն ունի, չգիտեմ, երաժշտական, ինչքանով ինքը իր առաքելության վերաբերյալ այդ հոսանքներն առաջ տանում։ Օրինակ, եթե, չգիտեմ, երաժշտական դպրոց է, որը կա, հա, Երևանում,
Եվ ենթադրեմ մարզերի մեկը, ինչքանով է ինքը հետևում կամ հրավիրում երաշխիքի բնագավառի ակնառու ներկայացնել, որոնք որ Հայաստանում են ապրում եւ այդ երեխաներին հնարավորություն տալիս շփվել այդ երաշխիքի բնագավառի մասնագետների հետ։ Երրորդ բնագավառը դա դասավանդման եւ ուսումնառության վերաբերյալ կարևոր զարգացումներն են, սկսած ուսուցիչների վերապատրաստումներ, սաների վերաբերյալ կոնֆերանսներ եւ այլն եւ այն ամեն ինչ վերաբերում է հենց դասավանդմանը եւ ուսումնառությանը։ Եվ չորրորդը, եթե հանկարծակի ինչ-որ անհրաժեշտություն է ծագում, որոշակի խնդիրներ, օրինակ երկրաշարժ տեղ ունեցավ ու հասկացանք, որ մեր երեխաները չգիտեն ինչպես պետք է իրենց պահեն երկրաշարժի ժամանակ, եկեք մտածենք։ Հա, մկայի վրա այսպես մկային խնդրանք է գնում տնօրենից, համայնքից, մտածեք երեխեքին միա չգիտեմ ինչ պիտի անեն, որ աստված ու մի արասե մյուս երկրաշարժի ժամանակ երեխաները պատրաստ լինեն։ Ես վերջին երեքի մասին որևէ ինֆորմացիա լրացուցիչ չեմ տալիս, վստահեմ պարզ էր, բայց այս առաջինը կուզեմ ձեզ մի քանի ինֆորմացիոն աղբյուր ցույց տալ, սրա մասն է ասում, որ ինձ համար էլ ինքը նորություն։ Պարզվում է ժողովուրդ, աշխարհում կա, հիմա ցույց տամ այս ձախ էկրանի հատվածը, վերևը, ապագայի ինստիտուտ, որը գտնվում է ԱՄՆ-ում, եւ այս ապագայի ինստիտուտը կանխատեսումներ է կատարում աշխարհի վերաբերյալ։ Եվ այդ կանխատեսումները հիմնված են գիտական փաստերի վրա եւ բազմաթիվ շատ կառույցներ եւ բիզնեսի եւ բժշկության եւ բոլոր կրթության բաժնը ունեն հետեւում են այս ապագայի ինստիտուտի կանխատեսումներին։ Օրինակ, հենց որ սքրինշոթ արեցի, բացեցի այս ինստիտուտը, տեսա, որ իրանք արդեն մի 5 տարով բժշկական համակարգի համար կանխատեսում են արել, թե ինչ է լինելու եւ ինչպեսի լուծումներ պիտի լինեն այնտեղ։ Հա, բժշկական համակարգը պանդեմիայի պարագայում ինչպես է գործելու եւ ինչ է լինելու։ Այսինքն, եթե բժիշկները լավն են, կբացեն, կկարդան, կտեսնեն, արդեն կիմանան այդ, որ ասում էի, անորոշ է, որտեղ ինչ է լինելու, մարդիկ կանխատեսում են, իհարկե չեն կարող ասել 100% անոնց, գիտեք, բայց որոշակի կանխատեսումներ կան հիմնված գիտական փաստերի վրա։ Շեշտում եմ, ունեն կրթության վերաբերյալ բաժին, կարող եք դա ուսումնասիրել։ Ասացի, որ մասնագիտական գրականությունից են շատ օգտվում։ Ես գիրքը, որը ձեր էկրան ձախ հատվածում է, 21-րդ դարի 21 այդ տրենդներ են կոչվում, ես չեմ կարդացել, բայց դրա մեջ ինչ-որ հետաքրքիր գաղափարներ կան, աշխարհահռչակ բեսթսելերը ժամանակ ունեցեք, կարդացեք, տեսեք կրթության վերաբերյալ ինչ է ասում գրքի հեղինակը։ Եթե մի քիչ ավելի շատ խորանանք, այստեղ Gartner-ը եւ Forrester-ը ինչ-որ կամպանիա կա, որ կանխատեսումներ է անում էլի, նրանցից կարող եք ինֆորմացիա վերցնել։ Բայց ես, եթե շատ այդպես չեք ուզում խորանալ, կարող եմ խորհուրդ տալ, նայեք, հենց գրքի մեջ էլ խորհուրդ տալիս, տնտեսական համագործակցության եւ զարգացման կառույցը, որը կրթության բաժին ունի, OECD-ի կոչվում, համենայն դեպս ռուսերենով համապատասխան գրականություն կա մեջը, կտեսնեք, թե ինչ կանխատեսումներ կան կրթության վերաբերյալ։ Օրինակ, ես OECD-ն ասում է, որ սաները պիտի 21-րդ դարում կոմպետենցիա կրողից դառնա նաեւ կոմպետենցիա կիրառող գործակալի գաղափարն է բերում, որ շատ դրոսներ իրականացնում են, կամ ՄԱԿ-ի ծրագրերից կրթական կարող եք տեղեկանալ։ Այսինքն, որտեղից են գալիս այդ նորարարության գաղափարները, ինչ անել։ Հիմա, եթե սրա վերաբերյալ էլ հարց չունենք, հարցեր կան, ես այստեղ դա կոչում եմ թակարդ հարցը, ես ձեզ ունեմ թակարդ հարց։ Սանք բոլորը գաղափարներ են կարող ենք վերցնել։ Ինչ է կարծում, ինչ է նորարարությունը։ Կարող ենք սահմանել նորարարությունը։ Կխնդրեմ, որպեսզի մեկ րոպեի ընթացքում մտածեք ու գրեք զրուցարանում, ինչ են լավ նորարարությունը, որ ասում դպրոցը դառնա նորարար, ինչ է դա նշանակում։ Նման հանձնարարություն, մեկ րոպե, գրեք, ինչ է նշանակում դպրոցը դառնում է նորարար կամ կրթական կառույցը դառնում է նորարար։
Շատ լավ հետաքրքիր դիտարկումներ կան, կարծում եմ կարող եք ընթերցել եւ նայել ու կարդալ։ Խնդրին այն է, որ հստակ սահմանում չկա նորարարության վերաբերյալ, բայց հեղինակները խնդրում են ուշադրություն դարձնել նորարարության երկու կարևոր շերտերին. Գնահատ ժամանակին համահունչ։ Հա, ժամանակին համահունչ պիտի լինի դպրոցը եւ չկիրառի հետադիմական քայլեր կամ հետադիմական միջոցներ սաներին դասավանդելու գործում։ Սա է ժամանակին համահունչ։ Ահա թե ինչի ասում ուսումնասիրեք ինչ է կատարվում աշխարհում։ Եվ երկրորդ կարևոր կոմպոնենտը, որը վերաբերում է նորարարությանը, լինել ստեղծագործ։ Այսինքն չվախենալ կրեատիվ լինելուց։ Ոմանց համար, օրինակ, այնտեղ գրվում է, որ դպրոցը, երբ որ ասում են նորարար է, դա դպրոցի տարածքն է, որ ասես չգիտեմ, ուճուճ-մուճուճ հետաքրքիր շենքեր են բան, մենակ դա են դիտարկում նորարարություն։ Հեղինակներն ասում են, չէ, դա սխալ է, միայն այդ կոմպոնենտով առաջնորդվել սխալ է, երկուսը իր հետ պետք է գնան։ Ժամանակին համահունչ պիտի գնա դպրոցը, վերթական կառույցը, որ լինի նորարար, եւ պետք է ունենա անպայման ստեղծագործական կոմպոնենտը։ Եթե մենակ դպրոցը գեղեցիկ պատեր ունեցավ, բայց դասավանդումը հետադիմական մեթոդներով է կամ չկան այնտեղ, ինչ ասեմ, նոր մոտեցումների կամ նոր տենդենսների հետ կապված դասեր, ապա դպրոցը չի կարող դիտարկվել նորարար։ Լավ, ենթադրեմ, որ նորարարության հետ կապված այս տեսությունը հասկացաք, եւս 3 քայլ, հետո արդեն կլսեմ ձեր հարցերը։ Այստեղ նորից մի հետաքրքիր տեսություն եմ ներկայացնում ձեզ։ Նորից թիմային աշխատանքի հետ կապված եւ ներկայացնում եմ մի օրենք, որ լայն տարածում ունի բիզնեսի դաշտում կառավարման տեսության մեջ։ Պիտեր Դրուկերը անունով հետաքրքիր ուսումնասիրող կա կառավարման բնագավառի, ինքը մի հատ լավ արտահայտություն ունի, այստեղ անգլերենով է ներողություն, ասում եմ մշակույթը առավոտյան նախաճաշին ուտում է ռազմավարություն։ Մշակույթը առավոտյան նախաճաշին ուտում է ռազմավարություն։ Ինչ ուզում ասել այս նախադասությամբ այս ուսումնասիրողը, որ եթե ձեր դպրոցում չկա նորարարության մշակույթը, դուք ինչքան է ռազմավարություն մշակեք, ինչքան է մեր պետությունը վերևից ասի, ներքևից ուսուցիչներն ու աշակերտներն ասեն, չի աշխատի այս գաղափարը նորարարության։ Այսինքն ձեր կրթական կառուցում անհրաժեշտ է ձևավորել նորարարության մշակույթ։ Այդ մշակույթը միայն ձեզ կօգնի, հա, հաջորդ քայլ, երբ որ ասեք, այ մենք ուզում ենք նորարարության, մենք այս կարիքը կա, ժողովուրդ, հրատապության այս նորարարության կարիքը կա, թե չէ կմահանանք, այսպես չի լինել ոչ մի բան։ Մինչև չձևավորվի այս մշակույթը, դուք չեք ունենա դեպի նորարարություն տանող ռազմավարությունը։ Հիմա դուք կարող եք ասել, այսա առանցքային, ախր հենց այստեղ են, մենք մեր ամբողջ ազգովի այսպես խնդրի մեջ ենք հայտնվում։ Բայց բարձրում մենք իզուր ենք խնդրի մեջ հայտնվում, եթե կարողանայինք իմանալ ամենայն դեպս ինչ ժամանակին ասեն դիֆուզիա և նորարարության օրենքը։ Բիզնեսի բնագավառում էլի հայտնի տեսություն է, Ռոջերսի կողմից մշակված 1962 թվականին, որն է հետևյալն ասում։ Գիտեք, ասում եմ, որ մարդիկ բաժանվում են 5 խմբերի։ Այսպես լայն ուսումնասիրություն է կատարվել և մինչև այսօր կիրառում է այս տեսությունը։ Եվ յուրաքանչյուր մարդ յուրովի է, եւ յուրաքանչյուր խումբ յուրովի արձագանքում այդ նորարարություններին կամ փոփոխություններին։ Պարզվում է, հասարակության միայն 2.5%-ն են, որ նորարարներ են։ Իրանք նորարարություն կարող են կիրառել, իրականացնել, բերել, կիրառել, հասցնել մինչև վերջին կետին։ Հասարակության միայն 13.5%-ն են, որ վաղ հարմարվողն են։ Այսինքն մի քիչ կմտածեմ, բայց կկիրառեն իրանք այդ նորարարությունը։ Հասարակության 34%-ը համարվում են վաղ մեծամասնություն, ովքեր դանդաղ, բայց կիրառում են։ Հա, քիչ-քիչ կգան կկիրառեն այդ քայլերը։ Մյուս 34%-ը ուշ մեծամասնություն, նրանք մի քիչ ուշ կմիանան, երբ որ արդեն համակարգը նրանց կստիպի, որ միանան։ Եվ բարձրանում են հասարակության մեջ կան անվաններ, որոնք կազմում են հասարակության 16%-ը։ Օրենքն ինչ է ասում։ Նորարարությունը անցնում է
ինստիտուցիոնալ հարթակ, այսինքն դառնում է համակարգված, երբոր գալիս հասնում է, տեսեք որ գետին, երկրորդ էտապը ասում ենք 16%-ին։ Եթե հասարակության 16%-ը ընդունեց այդ գաղափարը, կիրառեց, ուրեմն նորարարությունը կգնա առաջ։ Այն մնացածն են արդեն ստիպված կանեն տարբեր հանգամանքների բերումով։ Տեսեք շրջադարձային կետը որտեղ է։ Գալիս է կանգի առնում 16%-ի վրա։ Ինչու ենք սա ասում։ Եթե յուրաքանչյուր դպրոցում սկսի մեկ ուսուցիչ, միանա երկու ուսուցիչ, հետս հետ է կգնա նաև համայնքի հետևից։ Իհարկե պետք է այստեղ ունենք գաղափարի կրողը համար։ Կգա մի պա, որ կլինի արդեն շրջադարձային։ Եթե համայնքի ձեր կրթական կառույցի 20%-ը, այստեղ 10-16, ես ասում 20%-ը, հաշվեք քանի հոգի են այնտեղ։ Լինեն ձեզ թիմի ընկերներ, գաղափարակիցներ նորարարության բնագավառի։ Ուրեմն դուք ամբողջ համայնքին կարող եք փոխել։ Սա իմ օրենքը չի, սա դիֆուզիա նորարարության օրենքն է, որ աշխատում է բոլոր տեղերում։ Փորձեք կիրառել։ Հետո կտեսնենք, ինչքանով աշխատեց եւ ինչը ստիպեց վաղ մեծամասնության անցնել ձեր շարքերը։ Հարցեր, դիտարկումներ, ինչ եք կարծում, օրենքն աշխատում է, հեչ փորձարկել եք։ Դաժանը, եթե չես տեսնում, լսարանը, լավ, մինչև արձագանքը կարդամ, այստեղ նորից խոսում են նորարարության շարժիչ ուժ ութ ուժերի մասին, որոնք համակարգը առաջ են տանում, ասում են, օրինակ, իրավասու առաջնորդներ պիտի լինեն, հա, բազմիցս քանի անգամ ասացին, հա, մկաները պիտի կարողանան տնօրենին համոզել, ցույց տալ հիմնավորը, որ պիտի փոփոխություն կատարվի։ Ներառված համայնք պիտի լինի, ասացին, որ մկաների մեջ պիտի ներառվեն նաև համայնքի ներկայացուցիչներ, սաներ, ծնողներ, ներառեցնողներ կարող են ձեզ օգնել, ՀԿ-ների ներկայացուցիչներ, պետական այրեր, եթե հետաքրքիր են։ Ներքին մոտիվացիա պետք է լինի։ Մի բերեք մի մարդ, ով չի ուզում, ով այս առաջի երկուսի մեջ ինքը գաղափարներով չի ոգևորվում, կտուժեք։ Բերեք մեկին, ով ցանկություն ունի ինքնարտահայտվելու, շնորհարարություն, նրա մոտ լավ է ստացվում, ինքնարտահայտվելու ձևերից մեկն է։ Այստեղ ապագայի կապերը գրած 4-րդ կետը, այն ինչ որ ասի կանխատեսել, հա, տեսնել լավ ինչ փոփոխություն է տեղի ունենում հասարակության մեջ, ինչ է պետք մեր կրթական կառույցին, արդեն նշվեց որտեղից վերցնեն գաղափարներ, հմտությունների ձևավորում, անթա ցանկանալ զարգանալ, հա, թիմը պիտի անթա ցանկանալ զարգանալ, կրթական կառույց անթա առաջ գնալ, հիշեք Always Beta բանաձևը, հա, մի ծրագիր արեցինք, լավ աշխատեց, չգիտեմ, կանանչապատման ծրագիրը լավ աշխատեց, բայց եկեք մի քայլ առաջ գնանք, տեսնենք ինչ կարող ենք ավելացնել, ինչ տար կարող ենք ավելացնել, որ ավելի լավացնենք այդ ծրագիրը։ Ռեսուրսների կառավարումը ճիշտ իրականացնել, ասացինք, որ մարդկային եւ ֆինանսական ռեսուրսները ցանկալի ճիշտ կառավարել, այստեղ կփորձենք սա հետ կապված առանձին վերապատրաստում ցույց տալ, թե ինչպես դա պետք է տեղ ունենա։ Ձեր ներողություն եմ խնդրում, էկրանը մի փոքր մոտեցրու՛ել, իմ յուս ֆունկցիայով դիր, որպեսզի բոլորը կարողանան կարդալ։ Ներողությունից հիշացու, Անի ջան։ Ահա, ռեսուրսների կառավարումը ասացի, որ կփորձենք խոսել ճիշտ ինչպես կառավարել ռեսուրսները, ովքեր ինչպես, եթե դուք ունեք թիմի մեջ մարդիկ, ովքեր մոտիվացնող չեն, մի ներառեք ՄԿ-ի մեջ, դեռևս հետո իհարկե արդեն ուզեն չուզեն կգան։ Դիզայն մտածողության ձևավորումը, ասացին, որ նորարարություն դա մենակ ժամանակին համահունչ գնալը չէ, այլ ստեղծագործական որոշումներ կայացնելը։ Եվ ազդեցության չափում, այստեղ մի քիչ ևս ճիշտ չի հնչում, բայց հայերեն ուրիշ բան չկա։ Լավ, որ արեցինք ծրագիրը, ինչպես ենք ստուգում, ինչքանով ազդեց ծրագիրը մեր կրթական կառույցի վրա, ինչքանով այդ դարձավ նորարար, ինչքանով այն զարգացավ։ Այստեղ տարբեր էլի մոդելներ կան չափելու համար, դրամապես սահմանեք նպատակ, մակաները պիտի սահմանեն, ասենք ուզում ենք դառնանք նորարար դպրոց կամ այնտեղ տեսակ, հա, օրինակը բերել է, երեխաները ժամանակը լավ չեն վատնում, հիմա պիտի ժամանակը լավ վատնեն, հիմա ծրագիրն արեցին, օրացույցը ստեղծեցին, օրացույցը ստեղծելուց հետո կիրառելուց հետո ստուգում են, արդյոք երեխաների ժամանակը արդեն լավ են վատնում, թե էլի անիմաստ է, այսինքն վերջում արդյունքը չափելը շատ կարևոր է։ Սան կարևոր 8 գործոններն են։ Ես փորձեմ ներկայացնել, կարծեմ 1 թե 2 քայլ եմ մնացել, նաև մնացած այդ քայլերը նախագծի մշակումը ինչպես է իրականացվում։
Հետազոտում ենք որևէ խնդիր, ինչ-որ խնդիր կա, մեր կրթական կառույցում ենթադրենք, ուզում ենք ուսուցիչները վերապատրաստում անցնեն, լավ վերապատրաստում անցնեն, չգիտեմ, օրինակ եմ բերում առաջինը։ Եկեք հետ առաջինը ուսումնասենք տարբեր արտաքին աղբյուրները, հա, ինչ կա, վերապատրաստում ինչպես անցնում, ոչ միայն Հայաստանում, այլև Հայաստանից դուրս, արտաքին աղբյուրների ուսումնասիրություն։ Հետո գալիս է հաջորդ քայլը ուսումնասիրել, թե այդ աղբյուրները ինչպես կարող են ազդել, ինչպես կարող է այդ վերապատրաստումը ազդել համայնքի վրա, արդյոք ինչքանով կարող ենք այդ վերապատրաստումները օգտագործել, որ մեր ուսուցիչները նորարար դառնան, այսինքն հետազոտման հաջորդ էտապը ձեր համայնքի մեջ է ինչպես ազդելու։ Հետո կազմել պրոդուկտը, լավ, ուզում ենք վերապատրաստման են ուսուցիչները, ինչպես ենք անելու, նախագիծ ենք կազմում, ինչպես է իրականացվել, 1 տարվա կտրվածքով, 2 տարվա կտրվածքով։ Փորձարկում եք նախագիծը, սա շատ կարևոր է, փորձարկեք, ինքը վերջնական չի կարող դառնալ, տեսեք ինչքանով ազդեց, ընդ որում այս փորձարկման մեջ շատ կարևոր է, եթե ուսուցիչներին վերաբերում, հենց ուսուցիչներին հարցնել, դուք լավ զգացիք, վատ զգացիք, իրենց անմիջապես այդ ցանկությունները, կարիքները վերհանել, որ նախագիծը ավելի արդյունավետ դարձնեն։ Եվ նորից հետո պրոդուկտը կամ այս ծառայությունը նորից է կիրառում, հա, մինչև վերջնական, որ ասում ենք, այ արդեն փորձարկում ենք մեր դպրոցը նորարարը ուսուցիչների վերապատրաստման գործում, ասա այս փուլն է, ու հետո նորից փուլերը կրկնվում են կրկին, այսինքն ինչպես պետք է իրականացնել։ Եվ երևի այստեղ արդեն մի քանի գաղափարներ ասեմ, ու սրանով կավարտեմ ու կլսեմ ձեզ, փորձեցի կարճ այսպես ներկայացնեմ, որ շատ ժամանակ չտանեմ, չհոգնեք։ Որտեղից եւ ինչ նորարար գաղափարներ կան, նա կազմակերպչական մասն է, եթե հարցեր չկան, անի նրա հետ, չնայած նրա հետ է որ լինի, կխոսենք։ Չէ, հարցեր չկան, կարծում եմ հետո կարող են խոսեն, բայց ես պահին չկա։ Շատ հետաքրքիր նորարար գաղափարներ, որոնք հնարավոր իրականացնել։ Առաջինը կոչվում է Google-ի նորարարության գաղափարը, եւ մտնում է կրթության դաշտ, օրինակ շատ դպրոցն եմ, դպրոցն անում եմ, կոչվում է Google-ի նորարարություն կամ 20%-ի նորարարություն կամ կոչվում է գիրք պրոյեկտ, այդպես ինչ որ տարբեր անուններ են տալիս, եւ գիրքեր ունենք մեր հարթակում, եթե հետաքրքիր է, հետո կարող եք հիշեցնել, ցույց տամ, կարդացեք անգլերենը։ Ինչ է անում Google-ը, պարզվում է Google-ը իր աշխատակիցներին, Google-ը գիտեք, հա, թույլ է տալիս, որ իրենց ժամանակի 20%-ը օգտագործեն իրենց նախասիրությունների վրա։ Պարզվում է, եթե իրենք այդ ժամանակը իրենց աշխատանքի 20%-ը օգտագործում են իրենց նախասիրությունների վրա, ծախսում են, հա, չգիտեմ, ամեն մեկի իր նախասիրությունը իր հոբին ունի, ապա դա նպաստում է նոր մտքերին, նոր մտքեր են առաջանում, որոնք այդ մարդիկ բերում են Google-ում կիրառում են, ու արդյունքում այդ նորարար մտքերը գալիս են Google, դառնում են product-ներ, service-ներ, ծառայություններ։ Ինչպես դա անել, կրթության բնագավառում դպրոցները դուք կարող եք որոշել քառորդի վերջին, կիսամյակի վերջին աշակերտին տալիս են ժամանակ, օրինակ իմ դպրոցում դա 1 շաբաթ է, այդ 1 շաբաթվա ընթացքում աշակերտները նախորոգ կազմակերպում են ըստ իրենց նախասիրությունների, օրինակ ունենք, չգիտեմ, այնտեղ դեբատի ակումբ, որի մեջ աշակերտները, հա, տարբեր դասարաններից իրենց հետաքրքիր դեբատ են, իրենք պատրաստում են գնալ ինչ-որ քաղաքական այդ բնագավառ, հա, իրենց պետք է իրենց խոսքը զարգացնեն, իրենք կազմակերպում են քննարկումներ դեբատի եւ ասում են, այսինչ օր այսին ժամին մեր այդ 20%-ը կամ այդ passion project-ը կամ այդ գիրք կոչվող պրոյեկտը նվիրվում է դեբատի քննարկումներին, ուսուցիչներ ջան, կա ձեր մեջ մեկը, որ հետաքրքիր է, կուզի մասնակցի, կկազմակերպի, կտանի եւ այլն, պատկերացեք, մեծ մաս ուսուցիչների մասնակցում են եւ շատ հետաքրքիր բացահայտումներ են անում, վայ, ասում են, Աշուտը իմ դասին չէր խոսում, հլը նա այստեղ ինչ հետաքրքիր վերլուծություններ է անում, երբ որ իր ցանկությունը, իր գիրքն է ինքը անում են, կամ աշակերտներ կային, որ կարող են ըստ իրենց նախասիրության այնտեղ ցուցահանդես են կազմակերպել, որը նվիրված էր միգրանտ երեխաների խնդիրներին, հա, այդ է իրանց ուզում, ինքն էլ միգրանտ, միգրանտի ընտանիքի երեխա էր, էմիգրանտի, եւ ինքը այդպեսի ցուցահանդես էր կազմակերպել։ Հիմա պատկերացեք, հասարակագիտական առարկան բլոկի ուսուցիչը ուրախանում, ասում է, ինչ լավ է, այս թեման արդեական է, ինքը ուսումնասիրել է, հետազոտել է, մի հատ էս ներկայացնում է, այսինքն թույլ տվեք ձեր երեխաներին, վստահ եմ, եթե հնարավորությունը կա, մեր երկրի օրենքներն այնպես չեն, որ կրթության հենց հստակ, ես գիտեմ, որ վերջին մի շաբաթ երեխեքը դասի չեն գալիս, թույլ տվեք այդ մի շաբաթը իրենք լինեն ստեղծագործ նորարար, կիրառեք Google-ի մոտեցումը,
հայտարարեք գրքի շափատ, 20%-ի շափատ, նորարարության շափատ, թող ամեն մեկը աշխատի, մի հատ product ցույց տա։ Երկրորդը, IT խմբակի գործարկում։ Այ օրինակ այսօր շատ տեսնում ենք, չգիտեմ, արմատն է, հետո տարբեր այսպիսի web ծրագրավորումներ կան, հա, այսպես ցակուցրի մարտիկ առաջարկում են, եկեք սովորեցնենք, սովորեցնենք, սովորեցնենք։ Փորձեք գտնել կազմակերպություն, ով պատրաստ է, անվճար, վստահեմ շատ են այսօր Հայաստանում, IT խմբակ գործարկել ձեր դպրոցում, հա, եւ հավաքեք այն աշակերտներ, մի տարեք բոլորին, ովքեր իսկապես հետաքրքրված են այդ տեղեկատվական տեխնոլոգիաներով։ Ինչի՞ որ խորամանկ լինեք, ձեր IT դասատուն եք նստացնեք, կխնդրեք կամ կարող եք նաեւ ֆինանսապես խրախուսել, եթե ունեք ռեսուրսներ, որ իրենք է սովորեն։ Արդյունքում ձեր դպրոցը այսպես PR-ան, որ մեր դպրոցում կա IT խմբակ, հա, եւ երեխաները կարող են հենց IT գիտելիքներ զարգացնել։ Մյուս հետաքրքիր ծրագիրը, որը ֆինանսներ նորից չի պահանջում, բայց բավականին մեծ այսպես ճանաչում է ձեռբերում աշխարհում, կոչվում է մեծ եղբայրներ եւ քույրեր։ Սա կամ ուրիշ անուններ շատ ունի, կոչվում է ուրախ ժամեր կամ կոչվում է ուժի ժամ, մի խոսքով, ինչն է իմաստը։ Կան երեխաներ, ովքեր պատրաստ են դասերից հետո, հանչ որ ժամանակահատվածում, օգնել կրտսեր եւ միջին դպրոցի սաների իրենց դասերն անել։ Օրինակ, եթե ունեք երեխան, ովքեր մաթեմատիկայից լավ են, կարող եք խնդրել, որ իրենք նախագիծ անեն, սա նախագիծ է։ Երեխեք, մեզ պետք են, ասենք, 5 մաթեմատիկներ, ովքեր լավ գիտեն մաթեմատիկան, բայց ավագ դպրոցում են, հա, իրանք սովորում, ենթադրենք, որ միջին դպրոցի երեխեքին խումբ ունենք, հետ են, թույլ են, կօգնեք, հա, շաբաթը մի անգամ, կես ժամով, կարշոտեք այդ թիմի հետ, իմ երեխեք հաճույքով անում են, կամ ուրիշ առարկաներ, կամ ուրիշ նախասիրություններ եւ այլն, այսինքն լինում է մեծ եղբայրներն ու քույրերը, որոնք իրականում կարող են եւ եղբայր ու քույրեր չլինեն, բայց այս գաղափարով օգնել, որ թույլ այդ երեխաները հասնեն։ Սպորտլանդիան իմ համայնքում, հիմա օրինակ շատ տարածված է, որ դպրոցները դառնան համայնքային զարգացման կենտրոններ, մասնապես առողջ ապրելակերպի համար, հա, երևի Հայաստանում էլ այդպես։ Փորձեք դուք լինեք սպորտային միջոցառման կազմակերպողը, հրավիրեք, չգիտեմ, կողքի դպրոցի կամ գյուղից դպրոց մի հատ գտեք, հրավիրեք այդ երեխեքին, թող դա առիթ լինի, որ կան քաղաքում ձեր թիմի հետ ֆուտբոլ խաղան, թենիս խաղան, շփվեն ձեր երեխաների հետ։ Նախաձեռնողը դուք եղեք։ Վստահեմ, այլի ֆինանսական մեծ միջոցներ ինքը չի պահանջի, թող այդ գյուղի համայնքը որոշի ինչպես են այդտեղ երեխեքը գալու ձեր մոտ, բայց դուք դառնում եք նախաձեռնողը, հա, ձեզ դա տալիս է կարևոր այսպես PR հեղինակություն։ Կլոր սեղանի քննարկում աշակերտների համար, ամիսը մեկ անգամ օրինակ կարող է կազմակերպել քննարկումներ, որտեղ աշակերտները կխոսեն իրենց ուզող հարցերից, դա կարող է լինել սերադաստիարակության վերաբերյալ հարցեր, կարող են լինել, չգիտեմ, քաղաքականության վերաբերյալ հարցեր, կարող են լինել էկոլոգիայի վերաբերյալ հարցեր, այսինքն այստեղ դուք կարող եք տալ այն կարևոր խնդիրները, որ աշակերտներին հուզում է, կարող եք անգամ հրավիրել այստեղ թեմայի վերաբերյալ մասնագետների, հա, էկոլոգի հրավիրեք, տեսնենք ինչ խնդիր կա, կամ մի հոգեբանի, էլի վստահ եմ ժողովուրդ, սիրով կգան, մեր փորձը դա է ցույց տալիս, կգան խոսեն ձեր համայնքի երեխեքի հետ այդ, չգիտեմ, ենթադրենք սերադաստիարակության հարցերով, կլոր սեղան, որտեղ երեխաները իրենց հարցերի պատասխանները կստանան։ Դպրոցական ցանցի ստեղծումները շատ հետաքրքիր, եթե բիզնեսի մի քիչ մտածողություն ունենաք, Ռորը գերմանական քաղաք է, Բեռլինի հյուսիսում է, գերմանական Բեռլին քաղաքի թաղամասը, հյուսիսում է գտնվում, որտեղ ապրում են այդ միգրանտների երեխաները, մասնապես Սիրիայից եկած, հետաքրքիր օրինակ կա, այս դպրոցը դասատուները լացելով են մտնում, չեն ուզում, գիտեք, այնտեղ դասավանդում են միայն գերմանացի ուսուցիչները, օտարների իրավունք չունեն աշխատելու դպրոցում, մի խոսքով մի հատ խայտառակ պատմություններ։ Երկար բարակ նախարարություն ուսումնասիրություն անցկացրեց, ինչ անել այս միգրանտ երեխաներին, տեղափոխել ուրիշ դպրոցներ ցրել հնարավոր չի, դժվար է, հա, դե պատկերացեք քաղաքի մեջ մեծ է։ Ուստի որոշեցին ցանց ստեղծել, ինչ է նշանակում ցանց, Ռուրը մի հատ մեծ դպրոց է, որի կողքը կան մի քանի շենքեր, որոնք դպրոցին տրվեցին, այդպես պայմանագրեր,
երբեք սկսեցին գնալ այդ կողքի շենքում սպորտով զբաղվել, մյուս շենքում համու ձեռքեր բացվեցին։ Այսինքն, եթե դու քեզ լավ ես պահում, մենք քեզ երաշխի կտանք, որ դու կարող ես անվճար գնալ ենթադրենք կողքի շենքի բասեինում լողանալ։ Եթե ունեք սպորտային դալիչներ, չգիտեմ, հնարավորություններ, կարող եք ցանցը ստեղծել, մենք էլ ունենք մարդիկ, ովքեր աշխատում են, հա ցանկալի կլինի, որ երեխան մինչև ժամը 6-ը մնա այդ դպրոցում, դժվարացնողի համար տանը բերելը։ Այդ ծառայությունը ցանցը ստեղծել դպրոցականին, հիմա մեծ մոդել է դարձել, եւ շատ խոշոր քաղաքներ, երկրներ այդ ցանցն են ստեղծում։ Մենակ, որ դպրոցը կրթություն չտա ակադեմիական, այլ նաև դառնա երեխայի համընդհանուր զարգացման կենտրոնը, ու իմ երեխան առոտվա 9-ից կարող է մինչև ընդհանրեն ժամը 6-ը 7-ը լինել այդտեղ, ու ինչքան շատ խմբակ ինձ առաջարկեք ֆինանսապես, հա, ես պատրաստ եմ ընդհանրեն տամ, որ երեխաս մնա։ Կարող եք դառնալ ՄԱԿ-ի ասոցիացիայի դպրոց, ուսումնասիրեք ՄԱԿ-ի ասոցիացիաների դպրոցներ կան, այնտեղ տարին մեկ յանք հավաքում են դպրոցի ներկայացուցիչներին, դառնալը դժվար չէ, նամակի գրում ՄԱԿ-ի յանք ընդունում են ձեզ։ Միած բաժնային համապատասխանում եք, անթադ հյուրեր եք ստանում ՄԱԿ-ից, դուք եք մասնակցում որոշ ծրագրերի եւ այլն եւ այլն։ Ու փորձի փոխանակ մօրնա կարող եք անել, ձեր դպրոցը դառնա ուսուցիչների համատեղ պլանավորումների կենտրոններ։ Լավ ֆիզիկ ունեք, ենթադրենք այդ ֆիզիկին ասեք, դες արես մի ամիս դու կազմակերպի, քո փորձով կիսվի, եւ տարածքի այդ համայնքի ուսուցիչները կարող են գալ եւ ֆիզիկի հետ ձեր լավ էսպես աշխատել։ Մեկ ուրիշ անգամ, մեկ ուրիշ դպրոց դա կարող անել, որտեղ ունի լավ մասնագետ։ Ընդամենը առաջին մի քայլն իմ մտքերը ժողովուրդ, որոնք որ ասենք իրականացնում են, այսպես ֆինանսական մեծ ծախսեր չեն պահանջում, որոշ ծրագրեր ընդհանրապես չեն պահանջում։ Եվ վերջին սահիկը, ու ձեր հարցերին ենք անցնում, ես չգիտեմ, որ Google-ն էլ ունի իր Evangelist-ը, ավետարանի, չա, հայերեն, բայց պարզվում է, որ կա, այսքան տեղեկատվական տեխնոլոգիաների այսպես գուրու, շատ հետաքրքիր միտք է արտահայտում, ասում է, եթե ուսուցիչը միայն, այստեղ առանցքայինը միայն բառն է, օգտագործում է միևնույն ռեսուրսները եւ դասավանդման միևնույն հմտությունները, որ նա օգտագործում է 5 տարի առաջ, ապա նա մեղավորը կրթական անպատեհության, ուսումնամ ճիշտ եմ բառը թարգմանել, կամ պաշտոնական դիրքը չարաշահելու մեջ։ Խնդրում եմ հաշվի առեք։ Հիմա հարցեր։ Ես ավարտեցի։ Ահա, Զատկի կղզին գիտեք ինչ է ցույց տվել։ Լավ է, նշեցիք Զատկի կղզին ինչ է ցույց տվել, լավ դիտարկում էր Աննա ջան։ Ու հենց այն սահիկի մեջ, այս սահիկի մեջ, որտեղ մտքեն է կիսում, ուզում էի ասել, որ ժողովուրդ, այս Զատկի կղզին, գիտեք չէ, վերացել ես քաղաքակրթությունը, այսօր հազարավոր տեսակետ են առաջ քաշում, ինչի։ Բազմաթիվ։ Մի փակվեք ձեր համայնքի մեջ, բաց եղեք, կիսվեք գաղափարներով, մտքերով, փորձառությամբ, որ դուք էլ փոխաբերական իմաստով չվերանաք Զատկի կղզին նման ու բազմաթիվ ենթադրություններ, բա ինչ էս դպրոցը փակվեց, դրա համար էի այդպես Զատկի կղզին ներառել։ Լավ, հարցեր, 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 դիտարկումներ, ինչ կասեք, հնարավոր է իրականացնել Հայաստանում։ Ունենք մարդիկ, ովքեր կցանկանան խոսել, հնարավոր է քայլերն իրականացնել, սահիկը կլինի, մտքերը խնդրեմ, կարող եք։ Անահիտ Դուրգարյան, շատ լավ է, այա, ոգևորվեք, հիշեք այդ օրենքը և կիրառեք, կարևորը կիրառեք։ Ուրիշ դիտարկումներ, ինչ եք կարծում, օգտակար է ժողովուրդ քայլաշարը, օրինակները, գիրքը կարող եք վերցնել կարդալ։ Այստեղ տեսնում եմ Աստղիկ Բալյանը ձեր բարձրացնեմ, միացնեմ։ Ահա, կարող եք միացնել, դինաս։ Բարի երեկո բոլորին։ Շնորհակալություն Սեդա ջան, շատ-շատ հետաքրքիր թեմա եք քննարկում։ Ես ինչու եմ միայն գրում չեմ խոսում, մեր հարևանները ճիշտն ասած ինձ մի քիչ անհարմար դրության մեջ են դրել, բարձր երաշտություն եմ միացրել, որից ես ուղղակի նյարդայնանում եմ եւ խուսափում եմ ձայնը միացնել խոսել, բայց հիմա ուզում եմ ուղղակի արագ մի բան ասել։ Ուրեմն ես ուղղակի ուզում եմ ինքս ինձ եւ բոլոր ուսուցիչներին կոչ անել, որ մենք խնայենք մեր ուժերը,
Հաճախ մենք այն ամենամաներ մեր առօրյա գործառույթը հանդիսացող բանը փորձում ենք կներեք բառիս համար վաճառել որպես նորարարություն, վաճառել որպես չգիտեմ ինչ մի միտք։ Այսինքն ուզում եմ որ չշփոթենք էլի այս ծրագիրը եւ այն ինչի մասին մենք խոսում ենք, երբ որ խոսում ենք որպես ուսուցիչ։ Բաներ կան, որ մենք պիտի անենք։ Դա լավություն չի, ոչ դպրոցին, ոչ ինքներս մեզ, ոչ երեխաներին։ Դրանք մեր պարտականություններն են եւ մենք դրանք պիտի լավ անենք։ Իմ կարծիքով այնինչ դուք ներկայացնում եք եւ ես ավելի քան վստահ եմ, որ դա այդպես է, խոսքը գնում է այն զարգացման ծրագրի մասին, որը պիտի համարյա թե հեղափոխություն մտցնի դպրոցում։ Այնքան էական փոփոխություն բերի, որ դպրոցի կյանքը դրանից փոխվի։ Այսինքն այն, որ պիտի մի փոքր բան արեք, էլ իմաստ չունի տնորենին հարցնել, սպասել տնորենը թույլ կտա թե չիտա, դա մեր գործն է, մենք պիտի անենք։ Չգիտեմ, ինչ որ բան պատրաստել, պատի պաստառ, ինչ որ անկյուն դասարանում ներկայացում միջոցառում դնել եւ այլն, սրանք մեր ամենօրյա առօրյա գործերն են։ Ինչպես դուք ներկայացրեցիք օրինակները, խոսքը ծավալում երկարաժամկետ հատուկ ռեսուրսներ, ջանքեր, թիմային աշխատանք պահանջող ծրագրերի մասին է, եթե չեմ սխալվում։ Ճիշտ դիտարկում եմ ես դրա համար արդեն մենք պետք է իսկապես երկարաժամկետ պլանավորում անենք եւ ինչու էի խոսքը սկսում մեր ուժերը խնայելու մասին, որովհետեւ եթե մենք մանր մուներ բաների վրա մեր ջանքերը անընդհատ կիրառենք եւ ինքներս մեզ չսիրենք, մեզ այդ մեծ ծրագրերի համար ջանք եռանդ եւ հնարավորություն չի մնա։ Այսինքն ավելի լավ է մի քանի խոշոր երակային գործեր պլանավորենք, քան ընկնենք մանր բաների հետևից եւ այն ամենակարևորներն անտեսենք։ Շնորհակալ եմ, շատ հետաքրքիր էր։ Շնորհակալություն։ Լավ դիտարկում եմ։ Փորձեք իսկապես երկարաժամկետ, հա, ես ուղղակի ներկայացրեցի այն ծրագրեր, որոնք գումար չեն պահանջում։ Հա, որևէ մեկետեղից անելու համար գումար պետք չէ, մենակ ժամանակ ու ցանկություններ պետք է այդ օրինակների մեջ։ Յուրաքանչյուր դպրոց եւ ինքը իր ֆինանսական հնարավորությունները գիտի ու հույս ունենամ, որ հաշվի առնելով այդ նորարարության դիֆուզիայի օրենքը ժողովուրդ, մի ասեք, հա մեկա ես կանը Պողոսը չի անի, Պողոսին էլ այս օրենքի համաձայն կլինեն կառույցներ կամ գործընթացներ, որոնք կստիպեն, որ անեն։ Տիկին Նատալիա, այս հայկաշարը կարող եք օգտագործել։ Շատ շնորհակալություն Գերբալյան դիտարկման համար։ Այստեղ ունենք Մարտոն Թաթևոսյան, միացնում եմ, ձերքեք բարձացե։ Կարող եք, ահա, միացեք նորից։ Այո, Մարտոն Թադևոսյան, կարող եք խոսել արդեն, միացված է բարձախոսը։ Բարի երեկո ձեզ։ Բարև ձեզ։ Ձեզ հետ եմ մասնակցում որպես ես դպրոցի տնօրենները, ձևավորել դպրոցի տնօրենները, այդքան էլ կարծես թե շատ գրգռված չեն նորարարության լավ գաղափարների նոր մտքերի առումով, չգիտեմ ինչու ամեն դեպքում արձագանքներից կարծես դա զգացնել տվեց, բայց կարծում եմ մտածող խելացի տնօրենի համար լավ մտա փող տնօրեն ունենալը կամ ուսումնական գծով փող տնօրեն ունենալը դա մեծ հարստություն է եւ յուրաքանչյուր տնօրեն, յուրաքանչյուր ուսուցիչ, ինչքանով որ շատ գրգռված է դպրոցում նոր գաղափարների առումով, կարծում եմ տնօրեններս առավել եւս պետք է շահագրգռված լինենք։ Անկեղծ ասած, հաճելի էր ձեր տեսակետները, առավել եւս քաշվեցին առաջ գաղափարներ, որոնք այդպես գրեթե ֆինանսական այդպես պահանջել չէին իրենցից ներկայացնում, եւ հատկապես որպես երկար տարիների աշխատող տնօրեն ասեմ, որ վերջին շրջանում ֆինանսական որոշակի կայունություններ կարծում եմ դպրոցներն ունեն եւ որոշակի այդպես շատ թե քիչ անկախություն ունեն եւ կարող են որոշակի ֆինանսական միջոցներ գտնել այս առաջ քաշված ծրագրերի համար։ Ես որպես տնօրեն իհարկե ողջունում եմ ձեր գաղափարները, բայց նաեւ մի ցավալի խնդիր կա, հատկապես գյուղական մարզային շատ դպրոցներ այսօր Thank you.
ստիպված մեկ կամ տնօրեն աշխատանքները մասնակցում եւ որպես տնօրեն բավական Չի լսում Լսեցի մի բան ընդհատեց, բայց վերջի հատվածը լսեցինք, տեսանք որ իմ մոտ ընդհատվեց, չգիտեմ ժողովուրդ ձեր մոտ, անի կարծում եմ, հա, շատերում։ Վերջի հատվածը ընդհատվեց։ Վերջի հատվածը կասեք նորից։ Ֆինանսական գործարան հոսքի, ասացիք ֆինանսական։ Ա, վերջի շատ Երևի գրեստական առումով որոշակի ակտիվություն ունեն եւ որոշակի արդեն գումարներինումը դա եւ խնայողության արժեքի Շաբ պարոն Հատեվոսյան եթե դեմ չեք Պարոն Հատեվոսյան եթե դեմ չեք այդ վերջի հատվածը գրեք հա որ լսեմ չեմ պահանջում Ահա, հենց լսում ենք, անջատվում է այդ պահը։ Լավ, եթե դեմ չեք գրեք, հա, այն, որ դուք արդեն միացել եք եւ տնորեն ասում է դրական է, այսինքն եկեք այս մեր կոմունալ վերաբերմունքը տնորենները չեն ուզում, ուզում են, փոխենք ու բոլորս ենք ուզում։ Հիմա մի տաշտակի մեջ ենք եւ Անջեց ասած իմ համար տարօրինակ է, որ տնորենների նկատմամբ այդպեսի շատ է դիրքորոշում ամգծված, որ տնորենները նորարարներ չեն կամ չեն ցանկանում։ Իմ համար սա մի քիչ տարօրինակ է։ Դրա համար տնորենային պիտի խորհուրդանք ավելի հաճախ մասնակցեն մեր հանդիպումներին, որ լսեն իրենց լավ, իրենց ուսուցիչներին, ընդհանրապես ուսուցիչների մտահոգությունը որտեղից է գալիս, այդ մտավախերը ինչ ասեմ, որ չեն ուզում։ Ինձ թվում է պիտի արդեն փոխենք այս միտքը։ Շատ շնորհակալություն ձեզ, կարևոր դիտարկում էր։ Այն որ արդեն միացել եք մեզ ու ցանկանում եք ինչ որ փոփոխություն անել, դա կարծեմ ամենաառաջին կարևոր քայլն է։ Տեսեք, 2% ստեյության 68 մասնակից ունենք, արդեն մեր հասարակության մեջ մենք փոխում ենք ստատուս քվոն։ Շատ շնորհակալություն, նաև տղամարդիկ շատ քիչ են, ինչպես ամբողջ կրթության բնագավառում, երևի միացած տղամարդկանցից 1 կամ 2 էլ են այդ ամբողջ խմբում։ Սա նույնպես այսօրվա մեր կրթության մեծ բացերից է։ Այո, սա խնդիր է, որ պիտի այո, ճիշտ դիտարկում են, շնորհակալություն, լուծվի։ Լսենք Արմինե Հայրապետյանին։ Արմինե ջան, ահա, կարող եք խոսել։ Okay, եղավ։ Շնորհակալություն։ Այսօր ես ինչ-որ ակտիվ եմ, սովորաբար ես չեմ խոսում, սենց քննարկումներին մտածելով, որ ավելի շատ ժամանակ գնա հենց խոսողին կամ ավելի փորձարուներին այս նորարարությունը ինձ ամենահետաքրքրող երևի թեմաներից է մի քանի դիտարկում ունեմ մեկը երևի իմ առաջի ասածը այդքան էլ ճիշտ չընկալվեց իմ ասածը ոչ թե այն էր որ եթե համակարգը պատրաստի դու ոչինչ մի արա այլ իմ ասածը այն էր որ մենք հարցին նայենք համակողմանի հա այսինքն նայենք որտեղից է հարցը սկսվում որտեղից է սկսվում որպեսզի ճիշտ կարողանանք մեր քայլերը անենք ու մենք որտեղ ենք գտնվում այդ իրավիճակի համեմատ հա մյուս բանը որ ուզում եի ասել վերաբերվում է առաջարկների բլոգին ես մի քիչ sense processual նայեցի ձեր առաջարկած նորարարության ձևաչափին ու կուզենայի առաջարկեի որ նախադպրոցական, դպրոցական ու բուհական այդ ամբողջ ընթացքում դիտարկվեր որևէ ծրագիր, հա? Այսինքն ոչ թե ինքը կրեր տեղային որևէ հմտության կամ տեղային աշխուժություն առաջացնելու իդեա, ստեղ պիտի երկրորդ թեմա Աստղիկ Բալայանին, որ ջանքերը մի վատնենք, այսինքն չվատնենք արդյունավետ ծախսը, ոչ թե անել նորարարություն, այսինքն ինչ-որ ծրագիր անելու համար, այլ անել այնպիսի ծրագիր, որը ըստ էության, որի կարիքը մեր կրթական համակարգի մեջ որպես փոփոխություն մենք տեսնում ենք։ Ու այդ ժամանակ կարծում եմ այդ հիմնավորելու հարցը ահագին ավելի բան կլինի, թեթև կլինի, հա, ավելի ամբողջական կլինի, ոնց որ մարդիկ կհասկանան ձեր արածի հիմքերը, արդյունքը, եւ դուք պրոցեսուալ էլի կպատկերացնեք մենք բոլորս,
Եվ մյուս հարցը, որ ուզում եի, մյուս կետը, որ ուզում եի ասել, ֆորմալ, ոչ ֆորմալ, օնլայն, օֆլայն, այսինքն հիբրիդային միջոցառումներին։ Մի քիչ ժամանակ փոփոխվող ժամանակներում, հա, ձևաչափերի փոփոխություններն էլ հաշվի առնենք, ու շատ-շատ հնարավորություններ կան, եթե փորձենք նույնիսկ մարզային դպրոցների համար օգտագործել այդ ֆորմալի, ոչ ֆորմալի կամ օնլայնի, օֆլայնի միաժամանակյա միջոցառումներ անելու հնարավորությունները, ու կան շատ երիտասարդական կամ բիզնես նույնիսկ կազմակերպություններ, որոնք մենայն ուրախ կլինեն ակտիվ համայնք ունենալու կամ ակտիվ համայնքի հետ աշխատելու հարցում։ Ես համոզված եմ, որ եթե լինեն պայծառ առաջարկներ, նույն գործարարների խմբերը տարբեր տեսակի մեծ հետաքրքրությամբ պիտի դրան միանան, բայց էլի ոչ թե ակտիվություն ակտիվության համար, այլ ակտիվություն ինչ-որ հիմնախնդրին ուղված ու համակողմանի լուծում առաջարկող։ Մեկ էլ որպես վերջին միտք կուզենայի մի հատ ցես մի բան, մենք հիմա դիտարկում ենք նորարարությունը փակ ոնց որ համակարգի ներսում, չակերտավոր, հա, փակ, հիմա էլ սա սխալ չեն կալվի։ Ես կուզենայի մի հատ անդրադառնայինք նորարարությունը, այսինքն նորարար դպրոց ինքնին, դպրոց, որը ստեղծվում է լիովին այլ սկզբունքներով։ Եթե հնարավորություն ունենք մի անգամ այդ նմանատիպ քննարկում անենք, այսինքն ոչ թե դպրոցական համակարգի մեջ նորարարությունը։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ շատ, Արմինե ջան, նախ ուրախ եմ, որ այստեղ ես դու։ Եվ ուղղակի կարծես է Սեդայի մոտ կապի խնդիր կար, ինքը հիմա այս պահին մեզ չի լսում, բայց շուտով կմիանա։ Շուշանիկ Սահակյան, եկեք ձեզ լսենք, կարող եք միացնել։ Շնորհակալություն։ Ես ուզում եմ մեր տնօրեններին տեղեկացնել, չէ, այլ ուղղակի կիսել մտահոգությունը, քանի որ կան եւ ակտիվության ձգտող, ակտիվությունը ընդունող, նորարարությունը ընդունող տնօրեններ եւ միայն մտածող, այն բանի մասին մտածող, որ նախարարությունից եկած հրահանգները արագ պատասխանեք, այսինքն այդ ուղղությամբ մտածող տնօրեններ, ովքեր որ անգամ դրվարությամբ են մոտենում նորարարությանը կամ թույլ տալիս, որ իրենց սաները մասնակցեն կամ երիտասարդները մասնակցեն համայնքում իմանացվող տարբեր միջոցառումների, բայց ես միշտ իմ բոլոր ծրագրերում, ես աշխատել եմ նաև դպրոցում, իմ բոլոր աշխատանքներում մտածել եմ, որ իմ անելիքը միայն երեխաների համար է, ու երբ որ երեխաներն իրենց լավ զգան, լավ զգալու միջոցով փոխեն իրենց կրթության որակը, դա արդեն իսկ տնօրենը է, եւ դա ինձ համար ամենաառաջին գրավականն է, որի համար ես միշտ աշխատել եմ, որի համար միշտ պայքարել եմ մեր երիտասարդներին, մեր երեխաներին տարբեր միջոցառումներում, տարբեր թեմաների մեջ ներգրավելով։ Կուզենայի բոլորս էլ այդպես մտածենք, աշխատենք երեխաների համար, ու արդյունքը կլինի դրական։ Շնորհակալություն։ Շատ լավ, շատ շնորհակալություն։ Ես մի պահ ուղղակի դուրս հանեցին Zoom-ը, Հուսեն Արմենյան Հայրապետյան, այստեղ մենակ մի առաջարկ կարող եմ անել։ Ինչքան որ լսեցի, հա, միջով դուրս գալը։ Լավ առաջարկ է, եւ ասեք Բալայանը ասացնել է լավը։ Մենք կարող ենք կազմակերպել, օգտագործելով 21-րդ դարի հմտությունը, ամբողջ ճեսմե ռեսուրսները, տնօրենների, ՄԿԱ տնօրենների, հայտ կառույցների հավաք, որտեղ դուք կարող եք մտքեր իմի բերել, ձեր ռեսուրսները ճիշտ կառավարել, կազմակերպել եւ հետաքրքիր մտքերով հանդես գալ։ Կուզեք մտածենք ոնց կարելի իրականացնել կառույցի գնահատում կարիքների վերհանում։ Դիսկսվի յուրաքանչյուրը իր կարիքի վերհանումից։ Մի դպրոցում արված ծրագիրը մյուսի համար չի լինի, հիշում եք, չէ, բանաձևը։ Արա ինքդ, այսինքն պիտի կարիքների վերհանում լինի։ Տեսնենք, որ գյուղական դպրոցի խնդիրները եւ կարիքները եւ նորարարացման ծրագիր ուրիշ պիտի լինի, քան Երևանում կամ, չգիտեմ, Գյումրիում գտնվող դպրոցինը։ Դրա համար, եթե պատրաստ ենք թիմային աշխատանքով կատարել, մենք պատրաստ ենք հանդիպում կազմակերպել։ Օրինակ, մեր հանդիպումն էս մեկն է նախատեսված է շատ հետաքրքիր մի տնօրենի հետ։ Վստահ եմ, ձեզ շատերին դուր կգա, թե տնօրենը ինչ է անում իր գյուղական համայնքում, հա, ինչպես է փոխում գյուղական համայնքը իր դպրոցով։ Եթե ասեք պատրաստ ենք
հա, կարիքը կա, մենք կազմակերպենք հանդիպում, բան չենք ցույց տալիս, մենակ եկեք նստեք, մտածենք իրար հետ, հա, ասում ենք ինչպես կարելի է իրականացնել նորացման առաջին քայլերը, որն է նորացումը յուրաքանչյուրիս համար, ինչ ռեսուրսներ ունենք մենք, այնպես որ մենք կարող ենք դա կազմակերպել, եթե իհարկե ցանկություն լինի, եւ միանանք, հա, ասեք, հա, եկեք պատրաստենք, կանենք այդ առումով։ Ուրիշ հարցեր, ժողովուրդ, դիտարկումներ։ Ինչ եք կարծում։ Կարող ենք սպասել վերևից իջացնեն հրահանգները։ Այդ մեկը լավը չի, ինձ այդ մոտեցումը դուր չի գալիս, ես չեմ սիրում, երբ ճնշում են, ես սիրում եմ, երբ որ հնարավորություն են, բարենպաստ միջավայր են ստեղծում, որ մարդը աշխատի, զարգանա։ Եկեք մենք ներքևից այս փոփոխությունը տանենք վերև։ Լավ, տնօրենների հանդիպումը կազմակերպենք։ Ուրիշ հարցեր, դիտարկումներ։ Ես էլ եմ, եթե կարելի է, նախ այս առաջարկը շատ ողջունում եմ, ու ուրախ եմ, որ Արմինեն էստեղ, ես Արմինեին շատ լավ ճանաչում եմ, շատ վաղուց, Արմինեն նախադպրոցական, այն որ շատ լավ հոգեբան է մասնագիտությամբ, բացի դա նախադպրոցական կրթության վառ ներկայացուցիչ է, Արմինեն Շուշից է, այնտեղ մանկապարտեզում ղեկավարում էր, այսպես ասած, ակտիվ։ Հոսքով ես շատ ուրախ եմ, Արմինեն ջան, որ ստեղծվեց հնարավորությունը համագործակցության։ Գեցեք, կարևորը մասնակցում եք եւ միասին վստահեմ, ասում է գյուղ, որ հավաքվի, գերանքը կոտրի, ապսոս մենք չենք կիրառում, մենք մեր իսկ կարգախոսները, փորձենք անել սա, իսկապես, եւ հա, հիշեցի մյուսն էլ, որ շարունակական լինի պարտեզ դպրոց բուհ, ես երևի դրա ամենա այդ վառ կոմնակիցներից եմ, կրթությունը մի կտրտեք, դա չի կարող լինել կտրտված գործընթաց, պիտի գա մի պահ, երբ որ մեր պարտեզի, դպրոցների եւ բուհական համակարգի ներկայացնեն նստեն եւ միասին որոշեն, ինչպես է լինելու մեր քաղաքացու զարգացումը, հա, քանի յանքի արժե չեն նստը, չեն քննարկի, չեն որոշի, եւ ամեն մեկը կռիլովի առակի նման իրողությամբ է քաշում, մեր երեխեք չգիտեն ինչ ձև են զարգանում։ Փորձենք նաեւ այդ հարցը, հա, այ պարտեզ այս գործառույթը կվերցնի իր վրա, կփորձես նախագծերի միջոցով սա իրականացնել, դպրոցը սա, բուհն էլ սա։ Լավ, հա, կարող եք տալ համայնքի, կանանց, ժողովուրդ, ես փողը չէ պետք, ես աշխատանեմ դպրոցում, այստեղ ձայնագրությունը